գլուխները ջարդելու ներս կվազեն տղաներս, թորներս, հարսներս, որ իրենց հաշմանդամ հոր հալն իմանան։ Բայց արածը տան խղճություն չի տարոն։ Չէ, չէ, չէ բամարդ, տղաներ, թորներ, հարսներ ունենա ու ամիսներով աչքը ճամփին մնա, թե ինչ է, մեկն ու մեկը պտի տան դուրը բացի։ Եկած վախտնել ոտքի վրա, բաբ ո՞նց ես, բաբուլը ո՞նց ես, բաբուսյա ո՞նց ես, ոնց որ ողորմություն, մի համբուր տան ու թողնեն գնան, այ եսպես, տարին մեկ անգամ կհավաքվեն, բաբ, այսօր ծննդյանը տորն է, բաբ, հազար տարվա կյանք, ուտեն, խմեն, երգեն, պարեն ու թողնեն գնան, այս այ անխղճությունը, ոնչի՞ս է պետք ես կյանքը, դու ես տղաներիս խոսքնը զրուցն եմ ուզում լսել, թորներիս ծիծաղը, հարսներիս վեճը, ինչի՞ս է պետք ես կյանքը, դուք ինձ շատ կներեք, ես հասակի մարդ եմ, կյանքիս մեծ սուտ ասած չկամ, բայց մի սուտ պարալի չեմ ընկել, ի՞նչ անեմ, ասի ես պես անեմ, գուցե տղաներս հասկանա վիճակս ու վերջ դնեն ես մենակությանը։ Բայ, հարևանս է։ Տարոն եղբայր։ Համե։ Ինչպես ես։ Դեր շնչում եմ։ Չէ, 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 լավ ես, լավ։ Մահին հաղթեցիր։ Զանգեցի մերոնց։ Այո, ասի ձեր հորը պարալի չէ խփել։ Այդպես մի անգամից տնաշենը, մի լեղաճակ եղան։ Վայ, հոպա ինչպես, հեքիաթ պատմեի։ Ալիկը, ալիկը խնդրեց, աղաչեց, թե Սոֆիկ մորակույր, մոտիկ չհերանաս, ես այեղ որոսեն գալիս ենք, վայ, իսկ հարսը, Անժելա, հոգ, իսկ հանեց, թե ոնց, ինչպես, ախր ենեք ծնունդ մեր, երկեց, բարեց, ասում եմ, Անժելա ջան, ինչպես եղար չգիտեմ, մի անիտ ներս մտա, դեսավոտն ու ձերկը թուլացած, խրխրացնում է։ Ախր չեմ խրխրացրել, Սովոք հույրի։ Դու ինչ գիտես, անզգա ընկել էիր, կես ժամ երկու խոս չէիր կարողանում ասել, էդ հիմի է, որ լեզու տեղն ընկել է, տնաշ է, ներս մտա, լեղիշ ճակեց, դու ինչըտ ծրվել, աչկերը չրել, լեզու թե լալկել, եթե ես մի քիչ էլ ուշանայի, հիմա երևի այն աշխարհը տուրիստ գնացած կլինեիր։ Շնորհակալությամբ փոխարեն, դեր վրաս փնթփնթում ես։ Օ, քո մարմնով պարտական եմ, Սովո։ Ուտել չես ուզում։ Չէ։ Իսկ դուրս գնալ։ Ուր։ Դե, բնական պահանջով էլի։ Չէ, չէ, չէ։ 40 տարվա հորեղամներ ենք, մի կաշվիր, տարոն եղբայր, հաշվիր, որ քույրդ է։ Ես արդեն ապրել։ Ապրես, ուրեմն հիվանդությունը թեթել է։ Խոսքը մեր մեջ մնա, տարոն եղբայր, ես մի ժամում մեծ տարբերություն կա, նույնիսկ թվում է, թե բոլորովին առողջ ես, այսպես որ գնա, շուտով ոտի կկանգնես։ Հա, ես էլ եմ կարծում, որ ոտքի կկանգնեմ շատ չի, բայ, ափսոս։ Ուրեմն, բաժանվում ենք, էլի։ Ինչու՞։ Դիմա տղաները որ եկան, քեզ կտանեն, քո չեն թողնի այստեղ մնաս։ Դե, ասի, նեղություն չտամ, բեր չդառնամ։ Այ մար, ոչ նրանց հացին ես, ոչ ջրի, թոշակդ քեզ հերիք ու հերիք է, հլը մի բան էլ իրենց կմնա, էլ չեմ ասում, որ դանը ձրին ծառակ ունենամ, հիմա ծառա, պրոֆեսորի ռոճի կարժե, չնակով էլ մանգար չես գտնի։ Տարուն եղբայր, կարով է պատահել, որ մի կծրել ես, եվ ուրիշ պա։ Չեմ հասկանում։ Գուցե, ամուսնանալ ես ուզում։ Հոգուտ մեղք մի արա, Սովո, իմ նազլուից հետո գնամ նոր սեր կապեմ, հայ-հայ։ Ճիշտը թե կուզես իմանալ, այս հիվանդությունը քեզ զորով կպցրիր։ Ո՞նց թե։ Հա,
մենագությունդ, կարոդից պարալի չնկս։ Որ ասում ես երևի, Սովո, ուրեմն ասում ես գնամ մնամ, հա, մենակ մտացում եմ, թե որի մոտ մնամ։ Որի մոտ էլ գնաս, տեղ կունենաս, տարոն եղպայլ, տարկ աստրու, պետությունը տղաներիտ բոլ բոլ տվել է, արդեդեկը չորսինք սեյդակոնի։ Ախր մեծի մոտ մնամ, փոքր կվիրավորի։ Հա, ճիշտ է։ Փոքրի մոտ մնամ, մեծը կնեղանա։ Դու էլ գնա նրա մոտ, ով առաջինը քեզ կասի, հեր ջան, քեզ տարա։ Ճիշտ է, ճիշտ է, Սո, տանում են, Սովո ջան, տանում են, տանում են, տարոնին ես տնից, հանում են, շատ ճիշտ է։ Հետո հերթով տարոն եղթայք, մեկ մեծիտ մոտ, մեկ փոքրիտ մոտ, մեկ փոքրիտ մոտ, մեկ մեծիտ մոտ, տարոն եղթայք, իսկ հարսները դեմ չեն լինի։ Ինչ ես խոսում, Սովո, հարսները տղաներից ավելի շատ են սիրում ինձ։ Ա, երևում է, ենքան են սիրում, որ երեք բան քերացում ասները թողել են, որ դու հավաքես։ Ոչինչ, Սովո ջան, ոչինչ, ջահել են, չեն հասկանում։ Սովո, Սովո, մինչև տղաներից գալը, այդ սեղանը մի քիչ կարգի բեր։ Այս անգամ ներողություն, հերս ասում էր գեշերի, էշ մի եղի, նրանք ուտել ես մակրեն։ Ախր որքան այդպես թապթպած տեսնեն, ամոթ է։ Չէ, թող գա, իրենք էլ իրենց թողած ամոթը մակրեն։ Սովո, ես խնդրում։ Չէ։ Բարի մեր ջան, բարո տարնելի, ուշամն է բարի հասնում, պիտի գնա մեր ջան։ Մեր մերն է բոյի, մերն է բոյի, տարոն ես հետավիտս էր, դե ես մի ռոբե ոտուստում կծեմ մուգը։ Ախր շատ ու շատ ձան։ Դե հազիվ հազելի, երևի մտացում են ում մոտ տանեն, որ սենյակում կեզ տեղավոր եմ, բա, վայ, տարոն, ույ, չանետ, մեկ ձրվում է, մեկ դզվում է, հիմա էլի ձրվել է։ Չեմ մզգում։ Հա, էդ լավ է, ուրեմ են հիվադությունը թեթել է, հա, ես գնացի, ախելի դա։ Լավ է, լավ է, Սովոն գլխի չնգա, թե չէ կբռնեմ սետիս մեջ խայտարակ կմնեմ։ Փոքր հարսս, այլ նստած ես աթորին ու կոտրտվելով են ինչ երկեր երկով։ Մոնղոլական երկեր, ինչեր։ Հա, Չինգիս խան, Չինգիս խան, Յո, Յո, առողջացա՞ր, այ բա, ինչի էր մեր գաճը, ինչ, դու կյանքը ձերք ես կաշել։ Ամանները, ամանների հետ նլանից ազվալ, հարձին էիր լավացել։ Ոգնի բարձրանամ, դես էլ սախապեցի հետ, պասուտեղան։ Ոգնի բարձրանամ, այ, չէ, չէ, ես չկամ, ձյանրս, ձյանրս, ույ, սպասիր դավտին ասեմ գա ուգնի, դավի, այ դավի, շուտ թրիր, այստեն ավարյա է։ Սովոն, իմ ել որ գլխի չնգա, ուրեմ վատ չեմ խաղում։ Ես տարում թերին այն մեր ճով։ Ապար լովի։ Ես ինչ է պատարում։ Դարոն նայլի, պարալիչը, պարալիչը։ Ոնց է պարալիչը։ Ես ինչ գիտեմ, առավոտնես մտա դարոն, դարոն, դարոն չկա, ոտի ձերը ծահատել մնացել է։ Տարոն հերի ճանքոնց ես։ Ոչի, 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 ոչ Այ մեր ճանք ես ինչ պատարեց։ Այդ տեսում ես ձերից կնացելա։ Հուսիր, ախր, դու նենք է չես ասում դժբախտություն է պատահել։ Դե չուզեցի ճաշը թարամ անեմ, ասացիր հետո կասեմ։ Առանց քեզ կճաշեի, ոնց ես մարդում մենակ թողի։ Դե հիմա հոգերի չեն է, ուվ, ախր բոլորովին լավ էր, որ սատանան իրեն բրդեց։ Լսիր այ հալևոս, քեզ չես խղճում, գոնե ինձ խղճա, արաբոգանի չոքիս կերար է, հանգիս նստիր տեղը մինչև ձերում գամ, քեզ իրենց հանձնեմ, հետո դու գիտես, գլխկոնձի կդաստեմ, պարտավար կպարես, ինչ կուզես, արա։
Մորացի որ արի ձեիր է, դու հիմա սախատ ես։ Ինչ է եղել, որ սախատ է, Մեր ջան։ Մի փոքր նոպա է, հիմա կանցնին։ Տար Մեր ջան, ես հիմա կգնամ բժիշկ կկանչեմ։ Հիմա տղաները կգան բժիշկ, ինչ է իրեն կկանչեն։ Տար Հայրիկ, մորս ասածները սրտիդ մոտ մի ընդունի, գիտես չէ, լեզուն չար է, իսկ հոգին շատ բարի։ Գիտեմ, գիտեմ։ Այդ դեսար շնչել չի կարողանում։ Ոչինչ, ոչինչ, կշնչի էլ, կգերթի էլ, կպարի էլ։ Մեր ջան, երևի սողաց կլնի, կնաղոտելու բան բեր, ես մնամ մոտը։ Հա, հիմա բերի։ Հարագաց ուշանում եմ, Մեր ջան։ Վակի, Վակի, դե ինձ կներես, ես պետք է գնամ, մեր Երևանյան մետրոյի համար նոր թունելափոր մեքենա եմ բերել։ Ասմեն մեքենա չէ, հրաշք է, լեռ ապարաշի տողնում խժրում է, էն տակի ջուրն է վրայից է խմում։ Հիմա ժամանակ չունենք, դեպ ամեն ինչ կպատմեմ։ Տարն Հայրիկ, սիտըդ ինչ է ուզում, ասա բերեմ հա քեզ համար։ Դավիթ։ Հա Մեր ջան։ Դավիթ ջան, մինչև դու գաս, նա այստեղ չի լինի։ Ինչու՞։ Դե հիմա տղաները որ գան կտանեն, հո չեն թողնի այստեղ մնա, չէ՞։ Ախր հասկացիր, Մեր ջան, ես վիճակով մուտ տանեմ, դու թող առաջին մնա այստեղ էլի։ Ախր, ու պիտի նայի։ Տղաները, հարսները, մենք էլ կանք ու կանք, ով պիտի նայի։ Բարև, Տարոն Հայրիկ։ Վայ, բարև, բարև, հարսները։ Վերեցիր ճաշը, Լապի ջան։ Վերեցի։ Ախ, Տարոն Հայրիկ, մայրիկը մի աննման ոզբաշ է դեր, որ կերան, ծավիտ կեսը կանցնի, այնպես որ պինկած, սալիպես մեջքիտ կամրացել, չէ Մեր ջան։ Բավոց։ Դե դուք հաստ եք ուտելու, ես գնացի ուշացա Մեր ջան։ Բայց, շոված ճառավուր։ Ժամանակ չունեմ, հետո, հետո դուք մարդ։ Դավի դու։ Ժամանակ չունեմ, հետո, հետո։ Արածը դուրը թե կավ Տարոն, հեսար, տղես կո պատճարով սոված գնացի։ Հա, լավ չեղա։ Այ ասում եմ, եթե դու մեկ ես սկսես կո փոխուզները, էլ չեմ նայի, որ սախատես է, վայդ կտա։ Ինչ է եղել որ։ Ես հերոսը վերերկացե, որ այդ ամանները հավաքի։ Ինչպես կարելի է, Տարոն Հայրիկ, ախր քեզ շարժվել չի կարելի։ Հետո մենք մեռած ենք, որ թողնենք դու այդ վիճակում աման հավաքի։ Ասի չգան այդպես թափ թփած տեսնեն, ամոթ է։ Հա, որ ամոթ է, վեր կաց, վեր կաց, հենց հիմա գնա մաքրի հավաքի լվա։ Ինչ ես ասում հայմա։ Սաֆա։ Էլ չխոսես։ Մի մտածիր Տարոն Հայրիկ, հիմա ինքս կհավաքեմ, կդասավորեմ։ Այ վարդուի ջան, ես էլ կարող եմ մաքրել էլ հավաքել էլ։ Բայց գիտես չէ որս ասած խոսքը։ Ավելի լավ է գեշ լինեմ, քան էշ։ Այ օր մի որդ։ Նրանք ահա են մեկ ծառա, հա։ Հետո ինչ անի, որ մեկը ճոճի գինե մյուսը կոմպոզիտորի։ Ճաշը սարեց, բեր։ Այ չեմ ուզում։ Զորո գերդո չխոսես, մենակ բացարադերան։ Վարդուի ջան, ճաշը ձերիտ պահի։ Այ մար, հայիտ մնայրի, բայ։ Մենք էդ կան ժամանակ չունենք, ժամեր ու սպասենք, ինչ է դու տնկալով մի կտալուտ ես, դասն էլ թափես։ Վարդուի ջան, բեր, բեր, այդ պես աչի ջան։ Տարոն եղբայր, դու բացարաբերանը տեսնեմ, ահա, բացարա, ու, ապրես, հոց դի բերանը Վարդուի ջան։ Տարոն եղբայր, արի ես պես անենք, ես մեկը, արի կիտ խատրի, ու, այս հատ ապրես, հոց դի բերանը բալա։ Տարոն եղբայր, այ, Տարոն Հայրի, ես մեկն էլ Ռոբերտի խաթեր։ Բայ, լսեցիր Վարդուհից ինչ ասաց, ես մեկն էլ Ռոբերտի խաթրին։ Հա, այդպես, հացի բերան ալիս ջան։ Ահա, արի Տարոն եղբայր, այ, ես մեկն էլ Դավիթից խաթրին։ Վախ, կամաց, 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 այ, շատ ապրերես։ Համով է Տարոն Հայրի։ Դե ինչ ես հարցնու Վարդուհի ջան։ Կարծես առաջին անգամ եմ եպատ ճաշելու ուտում։ Եա, միշտ տաբիր է Տարոն, կամաց, կամաց, ծամիր, ծամիր նոր գուլդուր, այդ ես ես ոնց եմ անելու, հա։ Աբրես, Վարդուի ջան, դու մորդ մոտ պտի գնայիր, երեխում վերցրու գնա։ Ոչինչ, մամ ջան, մամայի մոտ վաղը կգնա։ Ապրես ազիշ ջան, ապրես, արի մի հատ պաչեմ քեզ։ Կիսելը չես բերել։ Այ, մորացա, հիմա բերել։ Նա։ Դողնիկի չունչ քաշեմ, տնաշեմ, հոգնեցի անաստված։ Հա, դելա, միկի չանկրտացիր։ Ահա, Տարոն, այ, եսպես լսող որ լինես, ինչ որ ծրվել է, կդազվի։ Չանետելի դզվեց, տեսար։ Սովո,
Սովո դու հավատում ես, որ ես հիվանդ եմ։ Ապա ինչ։ Խաղում ես։ Չի երևում։ Ինչը։ Որ առողջ եմ։ Շատ։ Դրա համար գլխիս 3 տարեկան երեխա է ստացել, հա։ Մտնիջում եք պրզա։ Բաց բերանը։ Տարուն։ Տարուն։ Ամոտ։ Ես ամոտ հայտնեմ։ Դի ցիկը հստը։ Մի մոտ այլու։ Ու քերը գիտը ու լացելիր հուտ։ Այ ապրես դու շատ ապրես։ Հիմա տարոն եղբայր մի անգամ էլ, մի հատ էլ, բացարաբերանը տարոն, տարոն, տարոն։ Նա բաստակ, նա բաստակ։ Ինչ ես նա ստել ծարի, տակ։ Ակ շատ ապրես։ Սովո։ Նա ջան։ Դեմ կսո շատ վատ չի, տղաներ զանկար չվախենան։ Սովո։ Չի։ Ավելի սիրգնացել ես, հա, բայողաց է, դու բացարադերը, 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 այս շատապրես, այս դու հիմա ինձ էրպես դուր ես կալիս, բարդի, բեր էտ կիսելն է, տա կպրծնենք ազիր ճան, ես ինքս ման, հա, տլավ, տլավ, դուք եմ ահեր կապոխը, դու ընդունիշ, ինձ ատպիջում, Հրիկ, հանդ, հանդ, ինչ է ողանդ, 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 իսկ ճաշ մինչ է, տավարի մսով բոզբաշ։ Ինչ է կանա, տավարի միսը պապուսույի ստանոքսի համար շատ դժվերամարս է։ Անժելը, ոչ ինչ, հուկ կտակ ետ հա։ Չէ, շատ լավն է։ Ոչ պապուսյա, տավարի միսը քո ստանոքսի համար շատ դժվերամարս է։ Ախր նրա ոտն ու ձերքն են բռնվել, իստանոքսը փառք ասու, ջղաղացիք աս, ինչ մտցվես կաղա։ Շնորհակալ եմ Սոֆի Մարի, անչափ շնորհակալ եմ ձեզանից, ներեցեք խնդրեմ, ներեցեք։ Ոչինչ, ոչինչ, ոչ Սոֆի Մարի, դու ներեցեք, մեր պապայի մասին ենք մտածում, հանկարծ վիճակը չվատանա, ոչ, մի դա իմ բող, մի դա ինչ կա այստեղ նեղանալու, պապուսյայի վիճակը հիմա այնպիսին է, որ պետք է շատ զգուշ լինել, այ էնցիկլոպեդիայում գրված էր, որ բոզբաշ հարկավոր չէ, հարկավոր էր մի թեթև բան, դուդուդուն էլ հիմա դուք կտա։ Հա։ Մենք։ Բայց մինքը ոչինչ ենք վերել։ Ոչ թե։ Բա դարու դադար դերեք կացել եկե։ Չեիք կարող ջր եփած ճաշից մի աման բերեիք ուտես։ Ճիշտ ասած իմ մտքով չանցավ։ Ես էլ ասեմ ոչինչ չէի պատրաստել։ Բա մեր բզբաշը ձեր չէ փաթ ու չվերած, ոչինչի թվ չի։ Ապրես բարձրի։ Դրա գնացածն ես ուտեցնեմ։ Բարդի բողը, ես ինքս ուտեցնեմ։ Ես ինքս ուտեցնեմ։ Պապուսյայս իրաց հարցը ես եմ, նա միայն իմ ձեռքը։ Ոչ, ես պետք ես եմ։ Իզուր եք վիճում, իզուր եք վիճում, վերջի կթալն է։ Տարուն է ես, վերջի կթալն է։ Անուշ եղա պապա ջան, թող սրտունքները տեր ես սրպեմ պապուսյա ջան։ Վարդոյի ջան, հաջուկ, այդ ամանները հավաք։ Ես ինքս կավակեմ։ Դուք ձեր երեք վակերած խմածը հավաքեք էստեղ։ Ախ պապուսյա, մեզ չթողեցիր, ինքդ էլ չես հավաքել։ Իսկ Ռոբերտ նորե։ Նա հիմա դուք։ Ռոբերտը գնաց պրոֆեսորին վերի սանակ վայրի։ Դե, տարոն եղբայր, արել պակաս ներիր, բարով ոտքի կանքնես, մեկ-մեկ գաս, մեզ էլ չմորանաս։ Չրեք ասում, Սոֆիկ Մայրի, մենք ձեզ երբեք չենք մորանան։ Դուք մեր հոր համար ոչ թե հարևան եք եղել, այլ հարազատ անազատից ավելի, խնամել եք, նայել եք, շնորհակալ ենք։ Ոչ միայն հորը, ձեզ է, երկու երկարների, քիչ չենք մեր ջերկերի վրա պապան պապան արել, էցի մայրով պաշտոնով մաց եք դարձել, անցնում եք, բարելո չեք պալիս։ Ովքի՞ ես։ Ալիքիս մերելի է,
Նրանք անցերված են մեկ-մեկ նույնիսկ ինձ եք չի նկատում։ Ոչ, սոֆիկ մայրիկ, մենք ձեզ մեր մայրիկի պես սիրել ու հարգել են։ Ահա, դրա համար ձեր ղորձորանդին մի կես դրամ չեք ասում, հարևան, համեցեք։ Երթվում եմ, ուղղակի չեմ մտածել։ Ծննդին չեմ հրավիրում, հարգող ինքն է գալիս։ Մինչև ձեր հավաքվելը մենք միշտ էլ եկել ենք։ Եկել ենք բարև ուրախացել ու գնացել, չէ՞ Տարոն հայրիկ։ Ճիշտ է Վալա ջան, ճիշտ է։ Վարդուշ, ես շատ իզուր պետք է մնայիք։ Դե մենք հասարակ մահկանացուներ ենք, մեզ արգելված է անկոչ հյուր դնել։ Չէ Վարդուի, չէ, ապ, մենք Դավիթ հետ միասին մեծացել ենք։ Մի օրում է ծնվել է։ Այո, պես երբ որ ակներ տարբեր Այսպես չանեն, մեկ ծրվում է, մեկ դզվում է, հիմա էլի ծրվել է ոնց որտե, համեցեք։ Հայրիկ ջան, Հայրիկ, բոլորովին չմտածես, մի տեսվում եմ բերել, մեր բժշկական աշխարհի ամենահայտնի աստղը, հիմա Հակոբ Համբարձումի չէ քեզ իսկույն մոտքի կանգնեցնի։ Հիմա դե ինքն է իր եմ բուժողը, ինքն է օգնում եմ։ Բարև։ Բարև պրոֆեսոր։ Ինչ է պատահել, ինչից եք դժգոհում։ Ոտքը ձերքը բռնվել են, պրոֆեսոր ջան։ Ոտքերը բոլորովին չեն գործում, աշխատեք շարժել։ Իսկ ձերքերը ապաբարձրացրեք։ Ահա, հիմա լեզուն ցույց տվեք։ Բժիշկ ջան, նրա ոտքն ու ձերքն են բռնվել, իսկ դու լեզուն ու աչքն ես տնտղում, է։ Ձերքի գինն է։ Հարևանն է, նրա տիկինը քանի տարի խրովել է, գնացել է այն աշխարհը։ Ձեր հայրը մենակյավ է։ Ձևականորեն մենակ։ Երբ վանից եք այս վիճակում։ Երեք վանից։ Ոչ ոչ, երեք մինչև ուշ երեկո պարում կատակում էինք։ Երեք է վեր ձեզ մոտ, ա։ Ոհ պրոֆեսոր, այն էլ ինչ կև, պրյամը պրելեստ։ Այո, երեկ լրացան մեր սիրելի հայրիկի ծննդյան 75 տարին։ Եկանք ընտանիքով նշեցինք, մի լավ քեֆ արինք, երգեցինք, ուրախացանք։ Պրոֆեսոր, պապուսյան մեր ընտանիքի հոգին է։ Ամեն տարի ինչպես օրենք, բոլորս տղաներով, հարսներով հավաքում ենք շուրջը։ Ահա պրոֆեսոր, միայն թե դուք տեսնեիք, թե մեր պապան ինչպես էր պարզ, հիշում ես Անժելա։ Հետո բոլորդ կնացիք և նա մնաց մեն-մենակ։ Թորներից սիրում եք։ Այո, այո։ Հարցների։ Իհարկե։ Ռոբերտ Տարոնիչ, ինչու ձեր հայրը ձեզ հետ չի ապրում, երևի պայմաններ չունեք։ Ինչ եք ասում, եթե նույնիսկ պայմաններ չունենայինք էլ, կստեղծեինք մեր սիրելի հայրիկի համար։ Բժիշկ ջան, ինքը չի գնում, այնքան են խնդրում, աղաչում, չի ուզում։ Միթե, հիմա ինչ էի բզենատղաների հետ ապրել։ Կուզենայի, եթե տանել։ Ինչպես, հայրիկ, ինչու ես խոսում, հայրիկ, ինչպես թե եթե կտանել։ Բայց հայրիկ, բադա ասելու բան է, ուզում ես ալիկի մոտ, ուզում ես ինձ մոտ։ Անպայման, անպայման պետք է նրան տանել, այս վիճակում նրան մենակ թողնել չի կարելի։ Կյանքով երբևէ հիվանդացել եք։ 40 տարվա հարևաններ ենք, ես նրա դնքոցը չեմ լսում։ Հայրիկ, առողջությունը չի դժգոհել։ Իսկ սրտից ինչպես է։ Օ պրոֆեսոր, մեր պապուսյայի սիրտը առյուծի սիրտ է։ Չէ, լավ է, լավ։ Իսկ ախորժակից այսօր որևէ բան կերել է։ Քիչ առաջ ես ու հարցը զորով գոզբաշուտաց։ Անպայման պետք է սնտել, անպայման։ Ռոբերտ Տարոնիչ, դե ինչ ասեմ, հավանական է հեմիպարեզը։ Տարոն, մսեցի, հիմա պիտի բարեց։
Հեմի պարես, այսինքն ծախ կողմի թեթև անդամալուծություն։ Իսկ որտեղ է ընջարանը, ձեր հորը տեղափոխեցեք այնտեղ, ես ուզում եմ նրա ողն ուղեղն է ստուգել։ Ա, շատ բերից։ Ալի, օգնի հայրիկին տանենք սենյակը։ Ոչ, ոչ, հենց այդպես բազկաթոռով։ Ձեր հայրը շատ է ձեզ իր թևերի վրա պահել։ Ինքը չէ դուք տարեք։ Ախ, պապա ջան, ով կսպասեր, ում մտքով կանցնի հեսոքից մարից? Սոտիկ մարից, ամանները տար խոհանոց, որդու ջան, շշել եմ դուվերցրու, լիլի գնացին։ Գնացին։ Ինչ պատայց կես ուղում։ Չեղը։ Ամ, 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 չեղը։ Հորս ասաց խոսկը հիչ իր ու մաժիշտ։ Ավելի լավ է դեշ լինել, կան հեշտ։ Ավելի լավ է։ Ես ինչ իր։ Ես իմ։ Շոշկ իր։ Շորս մականքավ, բարդուշ ջան, կացախտը մի կացախ աստրում։ Գնա բեր, գնա բեր։ Սոսիկ մայիք, ջերմաշակ ունեք, բերեք։ Հիմա բերեք։ Ինչ է, չվերջացրեց քննելը, տես հանկարծ ամերքիս չուշանալ։ Այլևս ինչ ամերք։ Հարանձնապես ինչ է եղել, որ սովորական ծերունական հիվանդություն։ Հասկացիր անհարմալ է։ Անհարմալ է, որ մենք Ռոզալիա Ջումշոտը բայել և Խաչիկ Մելքոնովիչ հետ պայմանավորվել ենք։ Դոմսերն արդեն վերցված են, նրանք մեզ են սպասում։ Ոչինչ, կզանգարենք, բացատրենք։ Ալիկ, Ալիկ, սիրելիս, Պապոսյան, ծեր մարդ է, այսօր վատ է, վաղը լավ կլինի։ Դե քանի օր է ոտ ու ձեռում ինկել, որ շորս համերքին հասցնեմ։ Առավոտ էլ վազեցի Վարսավիրանոց, մազերս արդարեցի, մանիկյուր արեցի, ինչի համար։ Աժելա, մի՞թե չես հասկանում։ Ալիկ, եթե սիրում ես ինձ… Աժելա, մի բռնանա, բավական է։ Դե հասկացիր, սալավարիթ է, որ մենք նրանց հետ մոտիկանանք, մտերմանանք։ Խաչիկ Մելքոնովիչը մեծ հեղինակություն է, այսօր վաղը դիսերտացիան կավարտես, ով է ճանապարհը հարթելու, նա… Լավ, եթե ուզում ես, ինքդ գնա։ Օրանցքեր… Ես պետք է մնամ հայրիկի մոտ։ Նաև իմ հայրն է, դու գիտես թե ես ինչպես եմ սիրում ու հարգում նրա։ Այ կխնդրենք Լիլիկին, նա կմնա պապուսյայի մոտ, մինչև մենք համերքից վերադառնանք։ Մեծ հաճույքով։ Ահա տեսա… Մեծ հաճույքով, բայց այսօր բացառված է, Ռոբերտիս մոտ ճաշկելու, թե ի պատիվ ամերիկացի հյուրերի, այնպես որ ես այսօր չեմ կարող ուղղակի… Առայժմ այդպես էլ կարցնագրենք, թե մի պարես, նման հիվանդներին նախ և առաջ հոգեկան հանգիստ, խնոմ, կարազատ ժրմ բնտոլորդը պետ, և նա շատ շուտով ոտքի կկանգնի։ Հակոբ Համարձուիչ, իսկ ինչ խորհուրդ եք տալիս, հայրիկին դեղեր, դեղորայք կարելի է։ Առայժմ միայն խնամք։ Ուրեմն մեր պապուսյան, այնքան լավ է, որ ոչ մի դեղորակի կարիք չկա։ Ոչ, պապուսյան այնքան էլ լավ չէ, նրա բուժիչ դեմը առայժմ ձեր քուրքուրանքն է։ Օ, պրոֆեսոր, պապան դրանից զուրկ չէ։ Այո, հրաշալի է։ Բայց Հակոբ Համարձուիչ, գուցե լավ կլիներ հայրիկին տեղափոխեինք հիվանդանոց։ Խորուրդ չէ դա, նա այնտեղ կարող է վատանալ։ Չեմ հասկանում, եթե մեր պապուսյան իսկապես հիվանդ է, ապա անմիջապես պետք է տեղափոխել հիվանդանոց։ Իհարկե, այնտեղ ձեր կառնեն միջոցներ, էլեկտրիզացիա, սրսկումներ, ֆիզիոթերապիա… Հետո այնտեղ նա կլինի բժշկական ամենօրյա հսկողության տակ… Եվ ինչպես պետք է կբուժեն, կքննեն, կզննեն… Բայց նման հիվանդներին դժվար թե հիվանդանոցը ընդունի,
Ինչու? Ուրեմն նրան առողջներին են ընդունում? Նախ ոչ բոլոր հիվանդներին պետք է տեղավորել հիվանդանոցում. Փորձավեց հիվանդանոց, քտին մի բզուկ հիվանդանոց. Շատ լուրջ հիվանդություններ ավելի հաճախ կարելի է բուժել և տանը. Ես եմ ասում, որ տանը ավելի հոգատար կլինեն. Իսկ ձեր հորը ոչ այնքան բժիշկ է պետք, որքան դուք ձեր ժպիտները. Ռոբերտ Արոնիչ, ահա իմ տեղատոմսը, ձեր հորը այլևս չթողնել այստեղ մենակ. Ուֆ, կյանքումս այսպիսի բուժում չէ իմացել. Շատ տարօրինակ տեղատոմս է. Դե, եթե գտնեք անհրաժեշտ, ինձ տեղյակ պահեք ձեր հոր վիճակի մասին, առայժմ. Մեքենան ձեզ տուն կտանի, պրոֆեսոր, խնդրեմ. Հիվանդի մոտ մեքենայով իսկ տուն կարելի է և ոտքո։ Ստեսություն, ամեց։ Ստեսություն, պրոֆեսոր։ Ստեսություն, դե։ Դե, ինչ եք որոշում։ Միայն հիվանդանոց։ Այո, այո, ես էլ եմ այդպես կարծում, այնտեղ լավ կլինի։ Այո, բայց պրոֆեսոր ասաց, որ այդպիսի հիվանդին կարող է չընդունեն։ Այ մարդ, կարող ես մեր հայրիկի մասին չանհանգստանալ, աչքը դեռ չթարթած, տեղակալս չոմբեն, նրան կտեղավորի լեջ կոմիսիայի լուքս համարում։ Սպասիր, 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 գուցե հայրիկին պետք չէ հիվանդանոց։ Լավ, ապա որտեղ։ Կտանեմ ինձ մոտ։ Ալիկ, Ալիկ, խնդրեմ հենց այս րոպեին տեղափոխենք, բայց հորդ ոչ թե մեր տան չորս պատերն են հակավոր այլ բուժում, էլ ինչ ես ուզում, լյուքս համար, առաջնակարգ բժիշկն է, ահ, Ռոբերտ Արոնովիչ, զանգեցեք ձերա Չումբեին, թող գործի։ Լավ, լավ, հիմա ես կզանգարեմ, ամեն ինչ լավ կլինի, մի մտածեք, ամեն ինչ լավ կլինի։ Պետք չէ Ալիկին Պապուսը մի փոքրիկ կոնսիլյում է։ Պարջյա, քեզ որոշեցիք տեղափոխել ուր։ Հիվանդանոց։ Այո։ Ինչի հիվանդանոց։ Պարջյա, քեզ այնտեղ կբուժեն։ Կքննեն, կզննեն, ոնց որ պետքն է։ Իմ բուժումը դուք եք, ձեզ հետ, ձեր մեջ։ Պարջան, մենք ամենուր մոտդ կգանք, ամեն դար, ամեն դար։ Չեմ, ես հիմանդանոց չեմ գնա։ Հանգստացիր, Հայրիկ ջան, հանգստացիր, մեզ մոտ կգաս, հանգստացիր։ Նա հիվանդը չի հասկանում, իսկ դու… Պապուսյա, սիրելիս, հասկանում ես, քո կյանքը մեզ համար շատ թանկ է, մենք չեն կարող այն վտանգել։ Չէ, ես հիվանդանոց չեմ գնա։ Դե, արդեն ամեն ինչ կարգադրված է, զանգարեցի, մեզ այնտեղ սպասում են, Հայրիկ ջան, դե պատրաստվիր գնանք։ Չէ, ես հիվանդանոց չեմ գնա։ Սպասի, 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 ինչպես է, չեմ գնա։ Վայ, Հայրիկ ջան, ախ դու չես պատկերացնում, մեր դու այնտեղ դրախտային կյանք ունենաս, բավական է բժիշկներ իմանան, որ դու Ռոբերտ Արոնովիչի հայրն ես, քեզ համար երկնքից աստղին կիչեցնեն, իշխիրու վայ, ես առողջ եմ, առողջ, մի քանի օր եւ ոտքի վրա կլինեմ։ Ավելի լավ, Հայրիկ ջան, լրիվ կարողջանաս, նորից ետ կբերենք, ուզում եք, այ երկեք, բարև… Հայմար, հալիկ մնա, մորացա արեն աշխարից, հազիլ էտ բերեցի։ Էր չը խոսես… Սավա… Չը խոսես, կյանքիտ մեջ ամարանոց չես եղել, հաշվիր, որ դղետ կես համարող է գիրը ճարել, ամարանոց ես գնում, կգնաս, կհանգստանաս, կարող չանաս հետ կգնաս։ Չիշտ է ասում, Հայրիկ ջան, շատ լավ կլինի, այն արդ մի մտացիր, ինչ է եղել վերջապես, ամեն ինչ լավ կլինի, Ալիկ, օգնիր, օգնիր, օգնիր Հայրիկ ընտանենք, Հայրիկ, օգնիր, վերցրեցիք, իրերը պատրաստեք, դե, վերցրիք, գնաս, իսկ և իսկ եգիպտական փարաբով, շարժվեց, իրերը բերեք, կարող Հայրիկ ես ու, ամարանոց,
ես տեսնողին։ Քանի օր անցավ, գոնե գայիք մի լուր տայիք։ Դե հայեք անձեկուցելու։ Պապուսան լավ է, պարկեցրել ենք։ Արդեն գիտենք, տեղն էլ, հարկն էլ, պալատն էլ։ Այսօր էլ գնում ենք տեսության։ Նրա սիրած ճաշն էլ պատրաստում եմ, որ տանենք ուտի։ Փլավ ջդու։ Լիլի, այսօրվա հոգսից պրծանք։ Սովիկ մայրիկ, նեղություն մի քաշեք։ Պապան ամեն ինչով ապահոված է։ Սա նեղություն չէ, հարգանք է։ Այ, իսկական հարևա։ Հետագայում եկեք հերթականություն սահմանենք։ Հերթականությունս ո՞րն է։ Դե Սովիկ մայրիկ, այսօր Լիլիկի հերթն է պապուսյան ճաշ տանելու։ Եթե այսօր դուք եք գնում, ուրեմն վաղը Լիլիկը կգնա։ Դե նա մյուս օրն էլ ես։ Հերթ սահմանենք, հերթով։ Խնդրում եմ, մեզ ձեր հերթից հանեք։ Մենք անհերթ կգնանք։ Ճիշտ է ասում Սովիկ մայրիկը, մեռնեմ օրենքին։ Դե ախր ինչու մեկ օրում երկու պերեդա չի։ Առանց այդ էլ մեկիս տարածը չի ուտում։ Համով ճաշ որ եպես կուտի, ինքը չուտի, մեկ ուրիշը կուտի։ Է, բանը գործ չունենք, նստենք ուրիշի համար ճաշ պատրաստենք։ Հիվանդը ուրիշ չէ, Անժելա։ Դե նրանց այնտեղ այնպես են կերակրում, ինչպես բանկետում։ Լավ, Անժելա, արի ծաղկներ ջրեք ուգնենք։ Աղջիկներ, իմացեք, ծաղիկները արաբոտը կջրեն, ես արդեն ջրել եմ։ Դուք արդեն ջրել եք ծաղիկները, Սուրիկ մայր։ Շատ շնորհակալ եմ։ Ուրեմն այլևս անելիք չունենք, գնանք տուն, ալիքը սարավոտվանից սոված ծարավ նստել է դիսերտացիայի վրա, գնա մի բան պատրաստեմ, որ ուտի շտապիր։ Անժելա, իսկ դու ով պետք է մաքրի։ Դու, միգուցե դու, վերցրու ավելը, վերցրու ավելը, Անժելա։ Եկար վարդիտը, մինչև հիմա կինոյում էիք, ուր են երեխաները բա։ Տարա մեր ոնց մոտ, տարետը եկել է։ Դեր չի եկել, շուտ գար, թուտ թապտար, մի կիչով թուտ տանեինք։ Ես ինչ սիրում վարդեր են, ազիշ ճան։ Տարոն կերու համար է։ Լավ է սարը։ Դե բալես, բալես պրինցը միշ Արոնը բերեց քեզ ու տնկեց, խնամեց, հայփայեց, մինչև ամրացար, հասակ արար։ Ինչեր ասես չտեսավ ես պտիցա։ Դարձավ մեր բոլորի ուրախ և տխուր օրերի վկան։ Պատերաս մի տարիներին է, մեզ է, մեր երեխոցն է, համ հաց էր, համ գատա։ Ուզուրյալ լինես պատերաս, մեր բագից քանի սկնացին ետ չեկան, մի այն տարոնը եկա, էն էլ սախատված։ Եկավ, մեր բակի երեխոց հել դարձավ, չեմ որանա, ինչպես թուտը թոպ կտար, որպես բայոք բոլորի սավասար գբաժաներ, ոնց որ մի ընտանիք, միասին մրսել ենք, միասին մեծացել։ Մեր բակը մի մեծ բովանդա աշխարը, մնաց թթի ծառը,
մենք ու տարոնը, տարոնն էլ կոչ, հետո էլ մենք, կմնաս որբ ու մենավոր, նոր էլ տեսար, եկան կեզ կոգահանարին, է վերջ, կար և չկայլևս մեր ուրախ, երուզերով լեցնում բակը։ Պրծակ, ես իմը վերջացրի։ Չվե անաս Անժելա, դուրս չես գալիս, ծույն ես դրու։ Առաջին անգամ չէ, որ ասում եք։ Ախր ջահել ես, չես հասկա։ Իմացիր, տղամարդը քեզ նման կնոջից, յա, բապ, ույի, շուտեղի աստափում։ Ես նրա համար անփոխարինելի եմ։ Ալիկը լավն է, բարի, լսող, համբերող, բայց դեր, դանակը ոսկոր ինչ ասցնես, մեկ էլ տեսար ասաց, Անժիկ ջան, մնաս բարում։ Ես նրան այնպես եմ մարզել, որ նա ինձ երբեք չի թողնի։ Դա աստված։ Այ երբ առաջին անգամ նրան տեսա, ասացին, սա է որ կա, աղջիկները ուխտում են շուրջը, բոլորին քշեցի, ու ալիկը հուր հավիտյան մնաց իմը, այ նրա մոտ ձեր ճիշտը չի անցնի, իսկ իմ սուտը կանցնի։ Դե ասա, տղային կախարդել, թող դու գիր ես արել։ Դե ախր ուրիշ կեր, բոլո հնազանդամուս ինչ ես ունենա։ Վայ Անժելա ճան, կարծում էի երեխա ես, վայ, հաջար, եկա բալես, եկա, վայ Անժելա ճան, չո մերնես դու ազիս ճան։ Չեմ էլ պատրաստվում։ Դու ինչու եկա։ Անցնում էի, ասի մտնեմ Սոֆիկ Մարիկին խնդրեմ, աչքը տան վրա պահի, միջև տեսնենք ինչ է լինելու։ Հա, հետո ուզեցի ծաղիկները ջրել։ Անիջա, ծաղիկներն էլ ջրեցի, տունն էլ կարգի բերեցի, փոխանակ նստես դիսերտացիան ավարտես, ժամանակը տանտերի վատնում ես, այդ ինչ ես գնել։ Հայրիկի համար մի քիչ միրգ։ Այսօր մեր հերթը չէ։ Գիտեմ, սիրտս ուզեց հայրիկիս անհերթ տեսնել։ Որ ինչ, ուզում ես ցույց տալ, որ հորը չշատ ես սիրում։ Դնում է պետք ցուցադրությունը, քանի օր անցել եղբայրդ մի անգամ էլ չի եղել մոտը, ուրեմն քեզ անից պակ ասես սիրում ու հարգում նրա։ Նա ժամանակ չունի։ Իսկ դու ունես, դու անգամ պետք է գոյիստ լինես, հանուն քո դիսերտացիայի մոռանաս և ինձ որդ բոլորիս։ Լավ, ես միրգը կհանձնեմ, կգամ։ Վաղը, այսօր Լիլիթն է գնում, Դավիթը մայրը։ Հանգստացիր, չեմ գնա։ Գիմնաս չգիտես, առանցինց թե ականջի գետևը տեսա, դիսերտացիայիդ ավարտն էլ կտեսնես։ Անժելա։ Բարև Լիլիթ։ Բարև Լիլիթ։ Դու դեռ այստեղ ես։ Գնում ենք։ Ալիկ, գնացինք։ Հնարավություն, քանի որ ալիկ այստեղ է, ավեր սրու ավելը գոնե հատակ ալիր։ Ինչպես, ասնեք ալ կեմ դրել, մաքրել եմ ամսում։ Ալիկ, վեր սրու ավելը։ Հաջար, ասում եմ, մի կիչ էլ թուտ տանենք, այդ մեծ արից կապտանք, հա, սպրոցումակ ուր լվացել է։ Չէ,
սփոթ պետք է մեջը։ Ես ինձ ձերքով հատիկ հատիկ կքանեմ, իսկ դուք պատրաստեք շուշանը։ Արվածը շուշանը դուք։ Հա, հա, հա։ Ահա։ Այս ու մտածնո։ Չաո, Դավիթ։ Անժելա, բարև։ Լսիր, թութը պրծավ թութ չկերան։ Դե ծառի տերը տարանքերն է, դուք էլ ժառանգները, վայելեք։ Ժամանակ չունենք։ Ճիշտ է, ժամանակի տեսակետից բոլորս էլ ծայտոտի մեջ ենք։ Բայց էլ անտո ժամանակ գտնում եք, որ թութ էլ քաղենք, ձեզ էլ հրամցնենք, տիրոշն էլ բաժին տանենք։ Ողջույն կոմպոզիտորին։ Այդ ինչ է, մուսաները տեղափոխվել են դույլերի մեջ։ Հա, Ալի ջան։ Բարև, Դավիթ։ Բարև։ Այդ ինչ է, թութ ես ուտում։ Դե քաղողը պիտի ուտի, չէ։ Երբեմն հակառակն է լինում, քաղողն է ուտում։ Ճիշտ, Ալի ջան, այդպես էլ է լինում։ Հիմա ձեր բաժինը կբերեմ։ Շնորհակալ եմ։ Մենք ժամանակ չունենք, Ալի, գնացինք։ Փոսեք բաթութը։ Հիմա մեր թութը Ալիկիս դիսերտացիան է։ Դե իհարկե, մեզ հասարակ մահկանացուներիս համար առանց դիսերտացիա էլ այս աշխարհը նեղ չէ։ Դե լավ, որ ջուրը հասել է, գոնե ծարավ հետ մի գնացեք, համտես արեք, մի գուցե համտես արեք։ Ճիշտ ասում, գոնե համտես արեք։ Ինչ կարծր է, մանկություն ուզեմ հիշում։ Կարծես առաջին անգամ ես ուտում, այդ կարծր է։ Հիշում ես բացածային տեղ և գմաշում է։ Ինչ հիշում ես, ինչ կանենք մենք կողբերնում է։ Մի գուցե փորձենք կոմպոզիտ։ Չէ, չէ, կողպեր։ Փորձենք։ Չէ, չէ, փորձենք։ Չէ, չէ, Դավիթ ջան, փորձենք։ Դավիթ ջան, փորձենք։ Դավիթ ջան, փորձենք։ Ես չեմ կարող, Դավիթ ջան։ Ալի, Դավիթ։ Դավիթ։ Ալի, դիսերտաց։ Դիսերտաց այդ բանջը հավալի ջան։ Այ, Դավիթ ջան։ Ալի, հա։ Ալի ջան, հիշում ես քո առաջին երգը սիրո մասին։ Չէ՞։ Ես քեզ հիշում եմ։ Դու չկացել ես, դու էլ չկաս, սերս հորք է, բախտը երաս։ Դու չկացել ես, դու էլ չկաս, իմ սիրո հույս է, աչեր դվար։ Դու չկացել ես, Ալի ջան, ախր հասկացիր, Ալի, դու արդեն անհանաց կոմպոզիտոր ես, ինչպես կարող ես քո այս հոյակապ մեղեդիների աշխարհը թողնել, ուտնել գիտությանը չորուցանակ լաբիրինթոս։ Ախր դու ինչին է պետք, դիսերտացիան չգիտես, հա, ինչի՞ պետք։ Ինչ է պետք, Անժելա է պետք։ Հա, դե միթե վատը, եթե գիտական կոչում էլ ունենա։ Դե հասկացիր, Անժելա, ամենաբարձր կոչումն արդեն ունի, կոմպոզիտոր, իսկ վնացած կոչումները դա արդեն տոնածարի խաղալիքներ են կողքից կպած։ Ալի, գնա, քանի դրսա քեզ խելքից չի հանել։ Ոյ, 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 գնացի։ Ես քարա։ Հայտուն քուտուտեն։ Քուտը սեղանին է։ Ծառի վրա համուրիշ է։ Երեխայությունը մի տտնկավ ինչ է։ Երևակայր, այո, ուզում եմ մի պահ մանկանալ, Դավիթ, Երանի քեզ, որ ամեն օր կարող ես այս թթի ծառը վարձանալ, այստեղից ուրիշ կերպ ես ընկալում աշխարհը։ Ալի ջան, թեկուզ կյանքի ամենաբարձր ծառն էլ վարձանաս, պետք է աշխատել միշտ մարդ ունենալ։ Հիմա շատերը ձգտում են ոչ այնքան գիտությանը, որքան կոչումի, դիրքի, պաշտոնի։ Տեսնում ես, ամեն ինչ ձեռք է բերել, ամեն ինչ, և դիրք, և պաշտոն, և կոչում, ուղեղը լիքը, իսկ հոգին դատարկ։ Երբեմն ոչ մեկը, ոչ էլ մյուսը, բայց ունեցողի կջնջեն։ Ինչպես մերս է ասում, կեղծ վարդապետ են դառնում, վանքի հավերն են խժռում։ Որքան հաճելի է քեզ լսել, Դավիթ, որքան հաճելի է։ Դե ես ինչ, Ալի ջան, դու ինքդ լավ գիտես, կյանք ինձ երես շտվեց, հայրս պատերազմում զոհվեց, անհետ կորավ եղբայրս, մնացի ես և կարկտար դարձած մայրս, դարձածեր ինչ, բանվոր, հիմ էլ գիտես, Երևանյան մետրոյում թունելագործ եմ աշխատում։ Թունելագործ? Այո, թունելագործ։ Այս գիտեի։ Անժելա, Անժելա, պատար է եկավ, հասիր։ Տնտեսիների ամենաերջանիկ պահը։ Ալիկ, աղբը մնաց, հասի։ Հա, հիմա գալիս եմ, հիմա գալիս եմ։ Ալի ջան, ես կտանեմ։ Շնորհակալ եմ, Դավիթ ջան, դու թութ անուշարա, դու դիսերտացիա գրի, ինչ գործ ունես ախպեր, ես կտանեմ, Ալի։ Շնորհակալ եմ, Դավիթ ջան, շնորհակալ եմ։ Այ,
ինչ քաղցր թութ է։ Համերես։ Բանկությունը շիշեցի։ Կստացա՞ր։ Երևակային ոչ։ Ստապիր։ Սպասիր բաշխարակալությունը հետիք հետո։ Ճանապարհին կհայտնես քո շնորհակալությունը։ Վայ Անժելա։ Վայ Անժելա։ Հասու, ողջ եվ առողջ, հասա իմ տունը։ Ուխայ, ես ինչ անուշ թութ է։ Դավիկ, Դավիկ, մենք պատրաստ ենք։ Վայ, վայ, դարանայի, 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 Հայրիկ ջան, ես ես ուզում եմ թութ քանի որ բերեիք ես, այստեղ կուտ է։ Ահա ճիշտ է։ Այս ծաղիկներն քեզ համար էին։ Բայց դեռ նորակալում բալա ջան, շատ ճնուր է։ Այս բռնավոր նուրի, տարօք երիմ է։ Ես ուզում եմ քնից բռնավոր այ մեր ջան։ Հիսուս Քրիստոս։ Այ հալևոր էի ինչու ես եկե։ Թութուտերու։ Դու քո գլխին փորձանք ես է։ Եսա թութն եմ, խոսրած ավոս, լավն է դերում ենք է։ Չէ, եստեղ կուտեն։ Մի կիչ լավացար էրի ժրեցիր, Դավիթ ջան, գրա տաքսի վեր հետ տանենք։ Ես ոչ մի տեղ չեմ գնա։ Ես հիմանացա, որ մերոնց հետ ապրեմ, ոչ թե անդերի պես տանենք գծելի վանդանա։ Վախ! Եվ ինչ եղավ։ Ինքան են ծակցկել, որ մաղ են դարում։ Հա, հա, պետի ծագեն, ծակցկեն, ինչ է, որ լավանաս։ Ես լավ եմ, լավ։ Դավիթ։ Հաջան։ Տղաջան, իմ հույսը դու ես, չթողնես, որ տղաներս ինձ նորից հիվանդանոց տանեն։ Մի անգամ հստացիր, տարուն Հայրիկ ջան, դու այլևս այստենից ոչ մի տեղ չես գնա։ Մեջան վերջ, ոչ մի նանդանոց, Վարդույ ջան, սեղանը կծիր, հանը առաղն է վեր, բարի գալուս տարսենք ու խմենք ենացը, տարուն Հայրիկ։ Դավիթ, Հաջան, լավ, օրնվի քուցնունդը, օրնվի… Բա ես կեզ կթողնեմ իմ անդանոց, տարուն Հայրիկ ջան, Ես ինչ անուշ երազ էր, երազիս ես արդեն իմ տղաների մոտ էի, ամիսն անցավ, չկա, ինձ մոռացել են, իսկ այ, ես Դավիթը, որ անհեր մեծացավ, ոչ միայն չի մոռացել ինձ, այլ ես էլ նա հավաքել, որ թեթևացնի իմ վիճակը։ Ինչ էի մտածում, ինչ դուրս եկա։ Բարև, բարև, կարելի է։
Համեցեք, պրոֆեսոր ջան, համեցեք։ Այսօր ինչ որ թախսոտ է կերևում, հա՞։ Հա, մտածում եմ։ Ինչի մասին։ Աշխարհի, մարդկանց մասին։ Եվ ի՞նչ։ Աշխարհը հավեր, մարդն անցողական։ Մարդ ծնվում ես, բայց միշտ չէ, որ մարդ ես մեռնում։ Աշխարհ գեղեցկացնողն էլ, այլանդակողն էլ մարդն է։ Հա, փիլիսոփայում ես, հա՞։ Դե իմ ես վիճակին ուրիշ ինչ է մնում ինձանել։ Չէ, ինչպես տեսնում եմ, ոչ չեք, ոչ չեք, դեմքդ էլ ուղղվել է։ Դեմքս ոչինչ, պրոֆեսոր ջան, ոտներս թուլացան, ոտներս։ Ոչինչ, այդ էլ կանցնի, ժամանակավոր երևույթ է, մնավանդ հիմա ոտքերի կարիք չունեք, սայլակներին փոխարինում է։ Հա, իհարկե։ Աբրեն, աբրեն տղաները, իրենց հոր համար նույնիսկ երևանյան ժիգուլի են քնել, հա։ Հա, ոչինչ չեն խնայում։ Մոդդ լինում են։ Ամեն օր։ Ուրախ եմ, ուրախ եմ, անցնում էի, պատահաման բասացի հանդիպեմ։ Շնորհակալ եմ, պրոֆեսոր ջան։ Ես ճիշտ ասած, ես հույս չունեի ձեզ այստեղ հանդիպել, դու ես կարծում էի, դուք ձեր տղաների մոտ եք։ Չէ, այսինքն ես չուզեցի գնալ, ասի թող ոտքերս մի քիչ պնդանան, ես իմ ոտքերով կգնամ։ Ա, շատ թույլ է, շատ, շատ, պրոֆեսոր ջան։ Աբա, եկեք փորձենք ոտքի կանգնել։ Չեմ կարող, պրոֆեսոր ջան։ Համենայն դեպս փորձեք։ Ախր ինքան եմ փորձել, այդպես կարծես իմս չլինի։ Վայ սիրտս, օգնեցեք, օգնեցեք, սիրտս, սիրտս, պրոֆեսոր, սիրտս, գուցե, գուցե պարկեր, ոչ, ոչ, նստեմ, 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 պրոֆեսոր ջան, համեցի, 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 ջորջ, հիմա, ջորջ, հիմա, պրոֆեսոր ջան, հիմա, համեցի, շնորհակալ եմ, անցավ։ Դուք լավ մարդ եք երևում, անգամ մոռացաք ձեզ, որպեսզի օգնեք ինձ։ Այդ տեսեք, ողջ-առողջ կանգնած եք ձեր ոտքերի վրա, չէ՞։ Հիմա վիճակը փոխվեց, առողջը դուք եք, հիվանդի ես։ Յա, ես խաղեմ։ Մի քիչ էլ ես խաղամ, սա էլ բուժման նոր մեթոդ է։ Ինչ շատ կներեք, պրոֆեսոր ջան, ես հասակի մարդ եմ, կյանքիս մեջ սուտ ասած չկամ, բայց իմ այս սուտը բարի նպատակով է, ես մեղա, պրոֆեսոր։ Ես առաջին օրն իսկ զգացի ձեր կեղձիքը և պատճառն եմ կուշակեցի։ Դուք համաչելու ոչինչ չունեք, դուք իրոք հիվանդ եք, դիագնոզը կարոտ։ Ես որպես բժիշկ երբս մարդ չէի կարող անդարբեր մնալ, ամեն երբ աշխատեցի իմ մեթոդով բուժել ձեզ, իսկ ձեր տղաները չընդունեցին և ձեզ դարան հիվանդանոց։ Ուրեմն դուք գիտեիք։ Ոչ միայն ես, այլև հիվանդանոցի ձեզ բուժող բժիշկը։ Նայել գիտեի։ Այո, ես նրան հայտնել էի ձեր դիագնոզը և խնդրել էի, որ չմատնի, իսկ դուք փախել էիք հիվանդանոցից և այն էլ շատ զավեշտական կերպով։ Չդիմացա, պրոֆեսոր։ Իսկ ես պայմանավորվել էի, որ բժիշկը խոսեր ձերոնց հետ։ Ինչի մասին։ Նստեք, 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 հանգրած կարող են ձերոնք տեսնել, նստեք։ Հա, այդ ճիշտ է, ճիշտ է։ Ձեր վիակ բուժիչ տեղը հարազատների հետ ապրելն է, եթե այս անգամ էլ չհասկանա… Այ դա արդեն ինձ համար մահ կլինի, պրոֆեսոր։ Այո, բայց որքան դեռ պետք է սպասենք ու տանջվեք։ Ոչ նրանք են տանում, ոչ դուք եք ուզում ապաքինվել։ Ոչինչ, մի քիչ էլ խաղամ, համբերությունը կյանք է։ Սա արդեն խաղ չէ, մի րոպե պատկերացնենք, որ դուք իրոք անդամալույց եք։ Չէ, պրոֆեսոր ջան, իմ տղաները լավն են, ախր նրանք այդ բանը կապացուցեն, արունը ջուր չի դառնա։ Այ ֆիդայիներ, ջան ֆիդայիներ, ձեր մայրերը ձեզ ղուրբան, մշու սուլտան Սպկարաբեր, թող լինի։ Այ պրոֆեսոր ջան, տես, տես, ես ժիգուլին բերեցի տղաներս, որ իմ վիճակը թեթևացնե։ Այո, դուք ուժեղ մարդ եք, մնում ենք ներողություն խնդրել և ասել ստեսություն։ Ստեսություն, պրոֆեսոր ջան, շատ շնորհակալ եմ, շատ։ Նստեք, նստեք, հանգած խաղնիկը կարող է պարզվել, նստեք։ Հա, ճիշտ է, այդ ստեսություն։ Ստեսություն, պրոֆեսոր ջան, ստեսություն։
Hami. İnçpes ez du kezgu? Şat var. Aa bak. Ya. Aç kere spantaçı. Bak kere spulata. Vay. Hoş kısıklarız. Ya. Çelini sayelins ne mami. Sofo. Zoklu mu? Çestes mi? Mernu mem. Hasire. Ahir hon çastne vot keres. Tulatselen ha. Ha. Paraliçes. Voti derit sakateles ha. Vasiç. Et ko paraliçe in vraye bernu? Et voce. Profesor in tarar. Hada decir. Jur da decir. Iskit? Yes hech. Yes to mernem ha. Vasi. Ուրեմն դու տեսահար տեսայել լսեցի էլ Ուրեմն ես մի ամիս է դու մեր գախին Թադրոն ես խաղու Ես մեղա Սովո Ապա մի շուտի չիրեց ժիգուլից Սովո Իչիս Ուրեմն Դավիտս գիշերներ լուսացնի Քեզ համար Սիոնի աղքատի պես, սրանից, նրանից, հա ես մուրա, հայն անիվը ճարի, և դու անամոթապար վերկերաս ասես տես ժգուլին տղաները տեն գնե։ Ես մեղա Սովոր։ Ու դող ուրացող, ամբոս դնով մեկ մոմի պես առաջըտ հալվենք, ու դու մեր բոլոր առած ջուրը տապես, ու ձերած գով է։ Գրուխս էլ ճարտես իրանում գունես։ Վայ, տարոն, վայ, որ կախի ինչի համադամոր դու սուտի մատես։ Ասիր, դու տեղով ընտնեք դերասան ես է, այախիչ, բա ես մեղ չեմ, ում գոնե ինձ մի կես բերան զգուշացնեիր։ Քանի անգամ ուզեցել եմ ասել, բերանս բացել եմ, հասկացրել եմ, որ դու ես, առողջ եմ, դու չես հավատացել։ Տարով, բայ, տարով, բայ։ Ու մտքով կանցներ, որ ես ասակիտ ծաղրածու ես դարձել։ Լավ միջակի չէ, որ ծաղրածու եմ դարձել։ Գիտեմ, գիտեմ, դարդդ խորն է, ենտեղ կանքնած վսում էի կեզ, սիրտս կտոր-կտոր էր լինում։ Այան աստված, բայ ուր էիր խապում, որ ձերոնք խնդրում, աղաչում են, որ գնաս իրենց հետ ապրես։ Կեզ խապում էի ինձ մխիթարում Սովո։ Դե լավ, լավ, քեզ մի տանջի, չեն ուզում, պետք չէ, վախենում ես առանց իրեն, չապրես։ Հա, իհարկե, բայց ցավալի է, այ ասում են է, քանի բաղում ծիրան կա, բարև Աստծու բարին կա, բաղի ծիրանը վերջացավ, Աստծու բարին էլ վերջացավ։ Դարը փոխվել է, Թարոն, փոխվել է։ Չէ, մի ասա, այ Դավիթ է, Դարիս ոգին Դավիթներն են, ոչ թե նրանք, որոնք անընդհատ ուզում են փոկել, գրպել։ Դո դու ես մեղավոր, որ ես մինչ են մի եստեղ եմ։ Ես? Հա էլի, մերոնք տեսնում եմ, որ դուք ինձ խնամում եք, քաշվել եմ մի կողմ։ Վերջը եկար փոփոքդ իմ գլխին ջարդեցիր։ Սովո, Սովո, խնդրում եմ, Մի բան հնարի, ասա որ էլ չէ կարող նայել։ Եվ իսկույն տարան։ Կտանեն, Սովո, պետք է տանեն։ Կտանեն։ Թե կուզ մեկ օր։ Կտանեն տարան։ Մեկ ժամ։ Անպայման կտանեն։ Միայն քո օգնությամբ։ Կտանեն։ Բայց տես հա մերոնց ոչինչ չասես, թե չէ ամբողջ կյանքումս կանիծեմ քեզ։ Չէ, ձերոնց էլ չասես, թող չիմանան իմ ծիծաղելի վիճակի մասին։ Ես տղաներս է։ Անժելան, դե դու ժիգուլիդ մի կոմ քշի, մինչև ես իմ հրաժարականը տամ։ Բարև, Սովիկ մայրիկ։ Բարև։ Պապուսան ուր է։ Քնած է։ Ինչ անենք, հարկավոր է, որ սրան շտապ ստորագրեր։ Դեր ինչ թղթեր են։ Իրանունից դեմում։ Ուզում ենք մեր Անետային որպես խնամող գրանցել իր պապիկի մոտ։ Ձեր Անետան 10 տարեկան չկա։
Դա ոչ մի նշանակություն չունի։ Իսկ շրծովետը կգրանցի։ Իսկ ինչու՞ չպիտի գրանցի։ Ինչ իմանամ, ասում են հաշվարման մեջ ենք, շուտով տները սկանդելու են, նորմալ չեն գրանցում։ Լեզու կգտնենք։ Իսկ բաբը համաձայն է։ Իսկ ինչու ոչ, հասակ նարած մարդ է, ասոր վաղը մեկ էլ տեսած չկա, թողնեք տունը ձեռներիցս գնա։ Անժելա, դու այստեղ։ Բարև, Սոֆիկ մայրիկ, պապան ուր է։ Դու էլ ես դիմում բերել ստորագրելու։ Իսկ ի՞նչ ով է բերել։ Անժելան իրանետային գրանցում է պապի մոտ որպես խնամող։ Ինչպես։ Անժելա, դառնազնություն է։ Ինչու, ինչու, երեկ դու իմացա, որ ումիկիս ուզում են գրանցել։ Հիմա վազել եկել ես, որ տունը զրկնես, ապշտակես։ Օրենքով տունը մերն է, դուք չոր սենյակ ունեք, բաբ է։ Մի մոռացիր, որ մենք հինգ անձենք։ Դուք երեք հոգի, երեք սենյակ։ Այսօր վաղ Ռոմիկիս ամուսացնելու ենք, մենք պարտավոր ենք նրան սենյակով ապավել, հա՞։ Ոչ մի Ռոմիկա, սենյակամիտի սոժիտ է։ Ինչ օժիտ, չէր ես խմելու, լավ է։ Վիճակ գցեք, ում բախտը ժպտած, թոնրանն է լինի։ Ոչ մի վիճակ։ Ինչպես տեսնում եմ, ձեր վեճը վեր չունի, եկեք իմ դիմումը ընդունեք, ես գնամ։ Ի՞նչ դիմում։ Ուզում եմ սեփական ցանկությամբ ազատվել իմ պաշտոնից։ Ի՞նչ պաշտոն։ Ձեր բաբուսյային հանձնում եմ ձեզ, ոչ ժամանակ ունեմ, ոչ էլ առողջություն, հիմա մեկը պետք է, որ ինձ նայի։ Այո, բայց դուք մեզ անելանելի վիճակի մեջ եք դնում։ Սոֆիկ մայրիկ, գուցե մեզանից նեղացել եք։ Չէ, Լիլիկ ջան, ամենևին, ուղղակի այլևս ես չեմ կարող։ Այնպես որ, ես դուք, էն է ձեր հալևորը, ակտով ձեր զգեստրարին հանձնում եմ։ Հիմա դուք գիտեք, կուզեք ինքներդ նայեք, կուզեք ձեզ մոտ տարեք։ Այսինքն ինչպես թե տարեք, ով է նայելու։ Նա շատ խելոք հիվանդ է, ոչ բղավում է, ոչ տնկում, կտասկուտի, չես տա կհամբերի, այն դավիթով եմ երդվում, երկու օր չի անցնի, նա ոտքի կգանքնի։ Երկու ամիս անցավ, չարողջացավ, հիմա երկու օրում պիտի պարի, հա։ Ես մեռնեմ, կպարի, ձեզ մոտ կպարի, տարեք երկու օր պահեք, եթե չարողջացավ էլի բերեք, ես կնայեմ, այս խաչովըք։ Սոֆիկ մայրիկ, Սոֆիկ մայրիկ ջան, հայազիս ջան, այսքան դիմացել ես, մի քանի օր էլ համբերի, ես կարծում եմ պապան երկար չի քաշի։ Դե, ավելի լավ, տարեք վերջին մի քանի օրը դուք պահեք, հարսնություն արեք, հոգեհացին, եվ ձեզ գովեմ որպես օրինակելի հարցերի, գոնե խղճներդ հանգիստ կլինի։ Ձեր կողմից դա առնվազն անազնվություն է։ Դուք պարտավոր եք մեզ նախորդ զգուշացնել, որ մենք գոնե փոխարինող գտնեինք։ Դե օրինքի այդ մի կետը ես չգիտեի, կներեք։ Սոֆիկ մայրիկ, Սոֆիկ մայրիկ, գոնե մի քանի օր դիմացեք, մինչև մենք մեկն ու մեկին գտնենք վերք։ Փիչներդ միայն ձեզ վրա դրեք, Լիլիկ ջան, հիմա դայակը դիֆիցիտային ապրանք է, ճրակով էլ մանգաշ չես գտնի։ Մենք կգտնենք։ Դե մինչև գտնելը ինքներդ նայեք, էլի, ինքներդ նայեք։ Սոֆիկ մայրիկ, ասա, շատ եմ խնդրում, գոնե մինչև վաղը դիմացեք։ Չէ, Անժելա ջան, չեմ կա, այ, ինչ, մեջքիս իշու կամին էլի բրնեց, այ, գնամ պարգեմ ու մաժեմ, այ, այ, Վարդուհի, այ, Վարդուհի, Սոֆիկ մայրիկ, մենք ձեզ կվճարենք, այո, փող եք ուզում, փող տանք։ Ինչ կան կտակ։ Օրը մեկ ռուբլի։ Դուք նայեք, ես ձեզ երեկը կտամ։ Հապա ինչ կան եք ուզում։ Դաս, բայց դա ուրը ցերեկով թալան է։
Хоть бы пять! Нет, десять. Հապասում եք մեջքը ցավում է։ Փողը մեռածին էլ հարություն կտա ջանիկս։ Դե գոնե մի քիչ պակասեցրեք։ Դեսիտ։ Երեք ամսով արծնել ես գողից։ Ինչպես։ Գուցե երկու հետո մեռնում է։ Թող չմեռնի։ Այս է պայմանս։ Դե։ До свидания. До свидания. Գրիկ մի բան ասա։ Սոֆիկ մայրիկ։ Հա։ Սոֆիկ մայրիկ ջան, սպասեք հանգիստ խոսենք, հա։ Երեք ամսվա վարձը կբերեք, այն ժամանակ էլ կխոսենք, սալուտ։ Խնդրեմ, այս են քո գովելի հարևանը։ Եվ սպասեր, մտքով կանցները, Սոֆիկ, Սոֆիկ, եմ։ Սոբո, Սոբո, ես ինչ արի։ Հիմա կարծում եմ ուզե են, չունենք կեզ պիտի տանեն։ Հա, բայց հիմի ինչ կմտացեն քո մասի։ Թող անգամ սատանատվամ, վատ հարևանի համբավ վաստագեն, միայն թե տարում եղբայր, կեզ երջանիկ տեսնել։ Լսի, ալիկ, ալիկ, այդ գնացողները ովքեր էին։ Հայրիկի ընկերները։ Իսկ ինչու են եկել։ Եկել էին իրենց հիվանդ ընկերոջը տեսության։ Դո զուրնով։ Դուդուկներով, անգամ երկեցին, պարեցին, կերաստել խմեցին ու գնացին։ Լավել, ուրիշ տեղ չգտան քերփանելու, եկել են էստեղ քերփանեն, հա։ Դե երևի իմացել էին, որ ընկերը ծանր է, եկել էին հրաժեշտ տալու, ինչ կարող։ Վայրենիներ, ուրեմն մարդը դեռ չմեռած, հոգեհանգիստ են անում։ Երևակայր վատ չէ, անգամ շատ հուզիչ, մեծ խորհուրդ կա դրա մեջ։ Մեծ խորհուրդ կա դրա մեջ, փրթած իր դառնապրած սովորություն։ Հիվանդին հանգիստ է պետք, ոչ թե դոզուրնա։ Ալիկ ջան, ինչպես է վիճակը, հա։ Վատ է, շատ վատ է, երեք է շատ սպասեցի, կուր էիր։ Ոչ մի կերպ չկարողացա գա, էլ ամբողջ գիշեր բանկետի էինք նստել։ Լսիր, ճիշտ է, ասում են լեզուն էլ է կապվել, հա։ Այո, այո, հիմա նրան ոչ մի կերպ մենակ չի կարելի թողնել։ Մենակ չի կարելի թողնել, ում է լուղարկում ես, վրնդում է, մեծացել, մանկացել է, սկսել է կամակորություններ անել։ Լավ, հիմա ինչ անենք, ինչ։ Բանուգործներս թողնենք, ակնստենք հիմանք պայեն։ Մարդը այդքան եսասեր չի լինի, չէ։ Լավ, ասա, ինչ անեմ, էլ ինչ անեմ, հիմա նա նստեղը օրենցի փախա, աշխատողներից ուղարկում են, որ նայի բոլորին քշում է։ Ինչ որ Սոֆիկից հետո ըմբոստացել է, չի ուզում ոչ բժիշկ, ոչ հիմա դարձ, ասում է թողեք հոգիս հանգիստ տա։ Իսկ այդ Սոֆիկ Կոչեցյալի անունը գոնե մի դուր չեն էլ ամաչում, դո որ է 10 ռուբլի, երեք ամսվա փողնել մի անգամից։ Երևակայ հավատալս չի գալիս։ Լավ, ասենք թե մայրը խիղճը կորցրել է, բա տղան Դավիթը ուր մնաց, ընկերությունը, հարևանությունը, ուրեմն քիչ ենք իրենց լավություն արել, հա։ Սիր, ուծե դու խոսես Դավիթի հետ, որ ազդիմ ու վրա։ Դու գիտես ինչ,
Մեկանոթա տրուշներից եք բաճում, իսկ իքներս, նրանք էլ կասեմ տարիք ձեր հորոդուկ պահեք։ Այմա չենք խնդրում ձերի, էլի վճարենք, այս ոչ թե, արետից օգտվեն ու պլոգեն մեզ։ Այդ է իրենց գինը, ձեր չի տալիս ինքդ պահիր։ Դու եթե գտնում ես, որ նրանք իրավացի են, այդ դեպքում տա քեզ մոտ էլի։ Վաղուց կտանեի, վաղուց կտանեի, գիրս դերը, գիրս, իսկ դու, դու ինչ տրամադրես, չես կարողանում կնոջդ ուրանձնել, գինս դեմ է։ Այդ դեպքում դու ցույց տուր քո տղամարդկությունը։ Դե գիտես, որ ես աշխատում եմ, գինս նույնպես, իսկ դու տանն ես, նստի քո դիսերտացիան գրիմ, եկ մեկը հայրիկին նայի։ Իհարկե։ Ռոբերտ Հարմս։ Համեցեք պրոֆեսոր, համեցեք։ Բարևս։ Պատահման պանցնում էի, հիշեցի ձեր հորը, մտածեցի, մտնեմ հարցնեմ որպեսությունը, ինչպես է։ Վատ է, պրոֆեսոր, վատ է։ Դուք կարծեմ նրան հիվանդանոց տեղափոխեցիք, և ոչ մի բարեփոխում։ Մնաց հիվանդանոցում, որ բարեփոխում լինի։ Ինչ եք ասում։ Այո, դարձել է շատ նյարդային, չի ուզում ոչ բժիշկ, ոչ հիվանդանոց։ Չլսեցիք իմ խորհուրդը, եթե նա ձեզ մոտ լիներ, վաղուց բժված կլիներ։ Իսկ լավ, ինչ տարբերություն այստեղ, թե մեզ մոտ, չէ, մեր տան պատերն են նրան բուժելու, ինչ։ Երևակայեք, այո, տան պատերն են բուժում, օգնում, հատկապես ձեր հոր նման հիվանդին։ Կրգին ասում եմ, չթողնել ձեր հորն այլևս այստեղ մենակ, հենց հիմա տեղափոխեցեք ձեզ մոտ։ Եվ իսկույն, մոգական, գավազանի զորությամ ոտքին կա։ Երևակայեք, սա երբ ճիշտ է։ Ախր սիրելի Հակոբ Համբարձումիչ, եթե նույնիսկ այն ամենը, ինչ դուք ասում եք, ճշմարտություն լիներ, արդեն ուշ է, հասկանում եք, լեզուն էլ կապվել է արդեն։ Լեզուն ոչինչ, ոչինչ, դարձյալ ուշ չէ։ Վայ, Հայրիկին, Հայրիկին, ոնց ես, է ոնց, Հայրիկին, կներես էլ ես, քանի օրը ոչ մի կեր չէի կարողանում գալ քեզ մոտ, այ հիմա գործ բան, ամեն ինչ թողել եմ, մի կես ժամով եկել եմ, Հայրիկին, ասա սիրտդ ինչի կարիք ունի, ինչ ես կամենում, տոպ պահանջիր, հրամայիր։ Բարև հայրենակից։ Հայր, դես ով է եկել, չես հիշում։ Ինչպես կարող է չհիշել։ Չէ, Վաճեք, Վաճեք, պետ մնալավ կլինի։ Ասում են, լեզուդ կապվել է, ոչինչ, այդ էլ ժամանակը, որ երևույթ է կանցնի։ Ապրեն տղաները, իրենց խոր համար ժիգուլի են սարկել, ապրեն, նրանք որոշել են հենց այսօր ձեզ տեղափոխեն իրենց մոտ։ Այո, եկա թե չէ նրանք իսկույն հայտնեցին այդ մասին։ Ռոբերտ Արոնիչ, եթե կարելի է, ինձ մի րոպեով առանձին թողեք ձեր հոր հետ։ Խնդրեմ, դուք զրուցեք, խնդրեմ, գնանք, կարիք, գնանք։ Հայրենակից, այսինչ նոր խաղ է։ Սա արդեն խաղ չէ, այլ ճակատամարտ։ Լինել, թե չլինել։ Այո։ Իսկ լեզուդ ինչու ես կուլտվել։ Ոչ ուզում եմ խոսել և ոչ էլ պատասխանել, սա էլ մի տեսակ բողոք է, թող այս վիճակով դեր կանգնեմ, թե սա էլ չոգնեց, մնում է մեռնել։ Կյանքս կտամ մենակ տան ու չտամ ես ճակատամարտը, կյանքս կտամ։ Անցնենք մի կողմ, այնտեղ կզրուցենք։ Դե, Ալիկ ջան, ուրեմն այդպես էլ վճարեցինք, Հայրիկին կտանես քեզ մոտ, ես մեքենակ ուղարկեմ։ Գնա։ Մի անգամ։ Այս մեքենակ ուղարկեմ, ուղարկեմ։ Այս տնա։ Ալիկ, ուզում ես, որ ես ինֆարկտ ստանամ։ Ինչ է պատահել։ Երեխանից դու ինչ ես եկել, իղբայրդ այստեղ դու ինչ ես մնացել։ Վերջ, վաղվանից ես դուրը կփակեմ վրա և դու այլևս հորդ երեսը չես տեսնի, մինչև դիսերտացիան չավարտես։ Լուսի, ինչ ես ձայնդ կցել գլուխը, ինչ իրանքով ես աքելում որդուն, այցելելու հորը։ Իսկ դուք, այդ ինչ իրավունքով, երկու ամսվա ընթացքում երկու անգամ չեք բարեհաճել, գալ ձեր հիվանդ հորը տեսությամբ։ Իսկ ինչ տարբերություն, ես թե եղբայրս։ Եթե նա փոքրն է, դա դեռ չի նշանակում, որ անընդհատ պիտի նրան շահագործեք։ Դուք դիրք ունեք, պաշտոն, ուրեմն ինչու չեք ուզում, որ ձեր եղբայրն էլ պաշտպանի դիսերտացիան, նա էլ մարդամեջ մտնի։ Բաժելա, բավական է։ Դու լրիր։
դու անզուգար ես։ Քեզ ինչ ասեմ, կասես աշտոր։ Այավորտիր աշխատանքը, որից հետո խնդրեմ, գիշեր ցերեք, եկ նստիր հորդ մոտ։ Սեյմա քրտնեն, քաչի կարա պատայել։ Դուք ինչ որ բան շփոթում եք։ Իմ ամենը ինչ չեմ շփոթում։ Ես ճիշտ եմ ասում։ Իմ ամենը սպասեք, բարդի։ Բարդի, կա Անժելան էլ ներկա էր։ Բարդի։ Ասա Դավիթ ջան։ Քանչի մայրիկի։ Մա։ Մա, աջա։ Ինչ ահոգ է։ Մեր ջան։ Աջա։ Ես ինչ եմ ասում։ Ինչ են ասում։ Դու ալևը ստալ հայրիկ ինչ ես ուզում նայել։ Իսկ ինչու նայեմ, պարտավոր է։ Խնդրեմ, լսեցիք։ Սպասեք, սպասեք, ու պահանջել ես օրը 10 ռուբլի այն էր։ Այո, 3 ամսվա վարձնել ես կողից։ Դավիթ, հիմա հավատացիք։ Ոչ, 1000 անգամ ոչ։ Մեր ջան, ասա որ կատակ ես արել, ասա որ կատակ ես արել, այ մեր ջան, ասա։ Ինչու կատակ, բալիկ ջան, ով է հիմա ձվի լավություն անում։ Ահ, խնդրեմ, խնդրեմ, այս էլ քեզ, հարևան։ Հաշիվը հաշիվ, հարևանությունն էլ հարևանություն, ասում են հիմա բանկետին անգամ ջար ասելու համար փող են առնում է, իսկ իմը բանկետ չէ, հիվանդ է, այն էլ այնպիսի հիվանդ, որ դեղից շարժելու համար տրակտոր պետի դառնաս։ Այն էր ճանետ դու ես, ախր քեզ չեմ ճանաչում։ Ես էլ ասեմ, են 2 ամիսը որ նայել եմ է, դրա փողն էլ կտակ։ Հետաքրքիր է դիկին Սոֆիկ, այդ ինչ 2 ամիսը։ Էլ, էլ, ուրեմն, մենք ոչ եկել ենք, ոչ էլ նայ։ Ձերը եղել է զդրաստվույ, դու սվիդանի։ Կտանք, կտանք, այդ 2 ամսվա փողն էլ կտանք։ Չեմ հասկանում, բարդու իմ այս խենթանա ինչ փողի մասին է խոսքը, այ մեր ինչ փողի մասին է խոսքը։ Դավիթ ջան, ես քո տեղը լինեի, այն քո սարկած ժիգուն ու փողն էլ գարնի։ Այ մեր ջան, ուշքի եք ախար, ինչ ժիգուլի, ինչ փող, ինչեր եք խոսում։ Իսկ ինչու, ինչու հարազատները ժպտան, օտարները տնքան, ասենք, ես մատն եմ, սուսվերի, կաշի բոգող։ Դե տարեք էլի ձեր հորը, տարեք ձեզ մոտ, ինքներդ նայեք, տարեք էլի, տարեք։ Բարդույ, դու այս ամենի մասին գիտեի։ Ոչ Դավիթ, բայց առանձնապես ինչ է եղել, որ դա չգիտեմ ինչ ասեմ, ախր չեմ հասկանում, ինչպես թե ինչ եղել։ Հասակ նարածկին է, այլևս դժվարանում է նաև։ Օրը 10 ռուբլի որտա, կջահել անա։ Մենք տարոն հայրիկին մենակ չենք թողնի։ Կեցես, կեցես, Դավիթ ջան, կեցես, ես այդպես էլ գիտեի։ Դու իսկական, իսկական մարդ ես։ Ես խոստանում եմ քեզ համար Սոչիի սանատորիայի 2 ձրի ուղեկից։ Ահա տեսակ, լավություն դեմ լավություն։ Մենք լավությունը չենք վաճառում։ Գնացեք, ոչինչ, մարդու հետ միասին 2-ով կնայենք։ Ես չեմ կարող, Դավիթ, ես աշխատում եմ։ Ոչինչ, ես երեկային հերթափոխեմ, չէ գիշերը ես եմ գնում, հետո մի շաբաթ էլ մարտակուտն է, ես կնայեմ։ Հապա մեր որ իստատանուղ է գրերը։ Իստանի կգնան, Մարդույ ջան, ոչինչ, մի իստանի անպայման կգնան։ Չեմ հասկանում, եթե նա ոչ մի հարազատ չունենար, ես ամեն ինչ կզոհեի, ամեն ինչ, եվ ուղեգրերը եվ արձակուրդը, բայց փառք Աստծո, եվ հարցներ ունի, եվ որդիներ։ Դե հասկացիր, Վարդուի, դու հասկացիր, ես նրանց հետ գործ չունեմ, հասկանում ես, ես տարոն հայրիկին պարտք եմ։ Ինչ պարտք։ Նա ինձ էլ է հայրություն արել, ինչ պարտք։ Դե պարտքի մասին թող մի քիչ էլ որդիները մտածեն։ Դուք ինչ եմ, մորս հետ խոսքը հետ մեկ եք արել։ Ես չեմ նայի, Դավիթ։ Վարդուի։ Չեմ կարող։ Դե եթե իմ խնդրանքը քեզ համար ոչինչ չարժի, ուրեմն դու քեզ համար, ես ինձ համար։ Ինչ։ Ուրեմն բաժանվենք։ Ինչպես ուզում ես հասկացիր։ Իսկ դուք։ Դուք։ Դուք, հա։
ինչպես կարող եք մի կողմ քաշած սառնասրտությամբ նայել, թե ինչպես ձեր հոր պատճառով մենք պիտի բաժանվենք, բա դուք խիղճ ունեք։ Համենայն դեպս, մենք մեր խիղճը 10 ռուբլով չենք վաճառում։ Գայլերի հետ որ ապրես, գայլերի պես պիտի որնալ սովորես։ Չեմ հասկանում, իսկ ինչու դուք ձեր հորը ձեզ ոչ չեք տան նախր, ինչու։ Որովհետև մենք նրան չափից դուրս շատ ենք սիրում։ Դավիթ, Դավիթ, սիրելի, հասկանում ես։ Ախր ոչինչ չեմ հասկանում, է ոչինչ։ Դավիթ, մեր հայրը մեզ համար սրբություն է, դուք ճանճները սերուզի չեք խնայ, բայց մենք ուղղակի անտանելի վիճակում ենք, ես մեր խեղճ ալիքը գլուխը կորցրել է իրեն դիսերտացիայի համար, ես ավելի վատ վիճակում եմ, պատասխանատու աշխատանք, չգիտես քանի կտոր լինես, որտեղ հասնես, թե ուզ պայթին, բայց պլանտու, իսկ մեր կանայ, դե գիտես, մեկ աշխատում եմ, մյուսը երեխաներ։ Գիտեմ, գիտեմ, ամեն ինչ պարզ է, պետք չէ շարունակել, գնացեք, նա իմ հայրն է, ես նրան կպահեմ։ Իսկական մեծատարով մարդ։ Լավ, ես ուշացա, գնաց։ Ռավել Տարանեց, նահա թե ինչ կասեմ, եթե չեք ուզում կորցնել ձեր հորը… Ինչպես ասեք, ինչպես թե կորցնել, միթե, միթե այդ կան ծանր է։ Ամենաշատը 3 օր։ Միթե հնարավոր չէ ոչ ինչ անել։ Ցավոք սրդի։ Ռովերտ Արանիչ, ես մեր խնդրանք ունեմ, գոնե նրա ցանկությունը կատարեք։ Որն է, ինչ ցանկություն։ Գոնե նրա վերջին հաշված օրերը թող լինի ձեզ մոտ, ձեզ հետ, թոռների հետ, թող չգնա կարոտը սրտում։ Այս այս բոլորը չէի կարող չասել, իսկ մնացածը դուք գիտեք։ Դե, լսեցիք։ Դեն եթե մի քանի օր է մնացել, այլևս իմաստ չունի տեղափոխել։ Ճիշտ է ասում Անժելան, ինչու մեր սիրելի պապայանի զուր տեղը տանջենք։ Ռոբերտ, դու ինչ ես մտածում։ Նո, այմ արդ ես ինչ պիտի մտացեմ, ես ուղղակի ինձ կորցրեցի, վայ, վայ, հայրիկ, վայ, հայրիկ, վայ, վայ, Ելի երկինքն ամպելա, հերը սիրցին ծամպելա, մեզնեց խրայելա, Այ մարդին չեք ձայներդ կսել գլուխներդ, ես արդեն ուշացա, հիմա ես պետի այրոպորտում լինեի, արտասամանից հյուրեր են եկել, պիտի դիմավորեմ, վաղ առավոտյան Մոսկվա եմ թռնելու։ Ուրեմն այսպես, հայրիկի ես տարա ինձ մոտ։ Ինչու դու, մեծնա է թողնայր տանի։ Մեծս փոքրս որն է, Անժելա։ Մեր չասեք, հայրիկի մեզ մոտ կապրի։ Որտեղ։ Եկուս պատշկամբում։ Ուրեմն նրան 4 սենյակը թողնենք, հայրիկին տանենք պատշկամբում պարկեցնենք։ Գիտես ինչ, Անժելա, վերջապես ամեն ինչ չափուսամ անունի, դու հայրիկի համար ամեն ինչ ես եմ անում, ես, մի բան է դու կարեք։ Այո, հայրիկը մեզ մոտ կապրի։ Ալիկ, ալիկ սիրելիս, ես դեռ կյանք չեմ տեսել, կյանքի փոր չունեմ, այդ ծանր հիվանդին ինչպես նայեմ։ Ես կնայեմ։ Իսկ դիսերտացիա։ Մեծ հարցն է, և նա պարտավոր է նայել իր սկեսրարին, պապուսը ամենից շատ նրան է սիրել, ամենից շատ նվերները նրան է տվել։ Իսկ դու սիրելի Անժելա, պակաս ես մնացել, անգամ թոշակն է իր սեփականացրել։ Ախ, թոշակն ես երեսով տալիս։ Այո։ Իսկ պարսկական գորգերը, որ բոլորը տապով նարիք, չասիք մեկն է փոքր մարդում տա։ Ռոբերտ, գորգերի մասին ոչ մի խոս, գորգերը, գորգերը ոչ ձերնեն, ոչ մերը,
Հայրիկի Մահարձանի անձեռնը մղելի ֆոնդն է։ Մոտ է, մոտ է, ոչ բայմար է, ոչ չմտար է, քնի։ Լսեք, կտավես, եվ ինքը դա պահեց։ Արի, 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 ասի դուր, ես քեզ էլ հետո քո։ Լսեք, Սիրանը։ Կաշվի։ Գորգե, արի, քնի։ Սիրանը։ Ես ամարեմ, ամբողջ կյանքս սրա նրա հաշվին։ Անշալ։ Արի, արի, սիրելիս դու ինքներիդ պատիժ չեմ կարող։ Ես հիմա կգնամ, կփակվեմ եւ վերջ։ Չփորձես ոչ աղմկել, ոչ էլ վախել։ Վերջո հա։ Եվ ուղիղ մեն պարտի դու երկու արը չորս են ատանում դղյատը։ Անժա։ Չպորձեմ, ամուզեմ, չպորձեմ։ Անժա։ Անժա։ Հայրիկ, ես քո սիրով եմ։ Ո՞նց ես իջնա դու, Հայրիկ։ Ճանա եպա։ Ձերոց ինչ-որ շտապ գործող կանչեցին, խնդրեցին մոտեք ունեմ, մինչև հիմա իրանք կգան։ Դե կարդամ ես ես, Հայրիկ։ Ատան վերջին ուրեր եսի, հա։ Միջազգային լուրեր։ Վաշինգտոնում ձուն է եկել, տարոնայում։ Իտալիայում ջրհեղեղ է, էլի սկսվեց։ Ահա, Թուրքիայում խառնվել են իրար, Մեջլիսում տուրը դմփոց է։ Համյուտելական լուրեր, հաստատել են Մոսկվայի նոր հատակագիծը։ Հանրապետական լուրեր, Իջևանում ոսկու հանք են հայտնաբերել։ Լսեցիր, տարոնայի։ Տեղական լուրեր, մեր գործկոմի նախագահային հանել են, շատ էր ճարպակալ է, աթորը տակը ճռռում էր։ Աթորը տակը ճռռում էր, տարնայիք։ Տարնայիք, հիշում ես ինչքան ես ինձ գուրգուրել ու ջերմացել ինձ ցուրտ մանկությունը։ Այ հաշվի, որ մի տղատել ես եմ, կարող չանաս, եվ ես քեզ որպես իմ հայրը, կնստեցնեմ մեր նորակառույց մետրոն ու միասին կսլանանք երանության մեջ, ու քեզ համար կերկեմ քո սիրած երգը, տարոն հայրիկ։ Ուրս կանախ Ես չեի կարող չխոսել, Դավիթ ջան։ Վատ տարոն Հայրիկ ջան։ Մեծա, հարդուի, մեծա, պատրաստություն է։ Հոգեհաց։ Հոգեհաց։ Էտում համար այմ է։ Էլում, տարում, ուղորմիր է։ Չեր ես ասում այմ է ջան, էդ երբ։
Հիմա մերնելը ինչ կաս չկաս Հապեց Երեք միջև իմ գնալ լավեր չէ Այդքան երկեցինք, պարեցինք, ուրախացանք Քո գնալուցը դո ոտքերն էլ բացվեց Սկսեց մանգալ Ոնց որ առաջվա տարոնը Դու միասա Շամերը հաշվացի Ուղախ տարոն հայրիկ չէ Ուղ Նա հիմա ներսում չէ Տարան Ուստ է տարան, ով տարան, ուր տարան Շտաբողությունը Նա հիմա են ինչ են ասում է Դորգ է, մորգ է, ենտեղ է Մորգ? Դավիթ ջան Դավիթ Հայց ինչպես պատնեց, Սարմեր ջան, երեք ենք անդրավեր Լավ Դավիթ ջան, կեզ ենք անել մի սպանի, Ազիզ ջան Նա մեզ համար միշտ է ողջ կմնա, Դավիթ ջան Դավիթ Դավիթ ջան, մի բան կա, պարտավոր եմ քեզ ասել, բայց ախր չեմ կարող է, երդվել են, մեղք եմ գործել Չեմ հասկանում, ինչ մեղք ես գործել, այ մեր ջան Թաղենք, պրծնենք, նոր դու խոստովանում Հա, բարև ջան Բարև Սուզիկ Մայրիկ Բարև Դավիթ, հայրիկը ներսում է Քնած է Հայ, քեզ էլ գիտեի Իսկ Անժելան ինձ հավատացրել էր, որ Ռոբերտը հայրիկի տայրը իր մոտ տուն Նա ուղղակի խելքը տածվել է դիսերտացիայից նրան Բարև ձեզ Բարև Անկապ դուրը փակեց, բանտարկեց, որպեսզի ավարտեմ դիսերտացիան Եվ ինչպես, ավարտեցիր, այլապես ինչպես կարող է այստեղ հայտնվել փախը Ուշի արդեն ուշ, չափից դուրս ուշ Ինչ է պատահել Ինչպես պատահեց ես մեր ավալի Ով Ինչպես է ով Մեր պապա Լարիր, ինչեր ես խոսում Հայրիկը ներսում կնաց է Կնաց է? Ինչպես է կնաց է Բայց Ռոբերտը զանգեց և ասաց Ուր է Ռոբերտը? Ահա, գալիսը Հայրդ կենթանի և դու ինձ սև ես ակցունում Ինչեր ես խոսում Ինչպես է կենթանի Ապա թերթը Ինչ թերթը Կնդրեմ իմ և կո հայտարարությունը թերթում Հայրիկի մահվան մասին Հապա Ասում եք կնաց է Հա Հավերժական կնով Նա մորգում է Պապանջյան ունի մորգում Այդ նեք սպարեցիք դալ, նեք սպարեցիք դալ, նեք սպարեցիք Կոնե դու լրիշ Եթե ես իմանայի, որ դու հայրիկին չես տարել Ես կմեկնեի Միթե դու այստեղ չեի Ես նույն օրը Մոսկվա չթրա Ախ Անժելա, ախ Անժելա Ախ Տեր Աստված Մտնում եմ հիմնարկ Բոլորը գիտեմ բացի ինձանից Մոտենում են, ցավակցություն են հայտնում, զանգ-զանգի հետևից, եվ ինչպես, ուղղակի հիմարացած վիճակ Իսկ ես կարծեցի, թե հայտարարություն թերթում դու ես տվել Ես միայն նոր իմացա Հետաքրքիր է, Ռոբերտ, ոչ դու, ոչ Ալիկա Հապա ով է տվել այդ հայտարարություն Երևի տեղականս, Չոմբեն, առավոտյան արդեն մեքենա էին ուղարկել Սևան թարմ իշխան բերելու Արդեն պահեստից ամեն ինչ դուրս էին գրել Ել Սևի կրա էլ ասատրինը Իսկ էդ պարակարի ճանապարին էլ ծանիք չեին թողել բերել լծրել էին հիմնարկ Այդպես էլ կա հայտարարություն թերթում Չոմբեն է տվել Այդ մեկը ներիշ Հայտարարությունը ձեր հերն է տվել Ինչ? Այսիկ, այդ ինչպես այ մեր ջան Ա, խոսում է էլի Այո, այո, հենց ինքը Նա այդպես էլ ասաց Տղաները շատ զբաղված են Ժամանակ չեն ունենա Այդ գլխացավանքից էլ կազատեմ Ինչպես Ուրեմն գնաց հայտարարություն տվեց Ու եկավ մեռավ Հենց ասաց այդպես Ախր նա սուրբ մարդեր է Այդպիսիները զգում են իրենց մահը Մեռնելուց առաջ էլ Շորերը փոխեց ու
դուրս գնաց։ Ասում ես թե ոնց է դուրս գնաց սայլակով իր ոտքերով։ Չտես լսի ինքն արդեն քայլում էր, լեզուն ընտացվեց։ Սոֆի, աջ լսի, դու ինչ է մեզ ձերս արե մայրիկը ճիշտ ասում։ Այո, դեր այն օրը որ դու գնացիք նա արդեն սկսեց խոսել։ Не может быть, может, может, ես բոլորն էլ ինքը բերեց ու ասաց, ես էլ իմ հոգի հացա։ Կարող է տղաներս արհամարեն մեր սովորությունը, կամ էլ դարդից մորանան ու մի կտոր օղորմա ածել չտան մարդկանց։ Ահ, պապա ջան, մի գլուխդ բարձացրու, և տես Ռոբերտս ինչեր է անում իր հոր պատվին։ Ախր հեչ մեռնել մարչեր է, ես երկու օրս էլ այնքան էր լավացել, որ դարձել էր այն առաջվա թամբալի տարոնը։ Ահ, պապա ջան, Ռոբերտ ջան, հետո չգիտեմ, ինձանից որ մեղքերի համար թողություն խնդրեց, բանի տեղ չտրի, թողեցի գնացի, եկա տեսնեմ ինչ։ Ինչ? Ձուկված, զարդարված, պարկել է։ Հա, կարչեցի գնաց, ասում եմ, տարով, տարով ելպայր, վեր կացե, այն տարով, վեր կաց, Ահ, տարուն հայրիկ, դե հանգստացիր, հանգստացիր, գացացիր ջան, վեր կացիր, վեր կացիր, արի բարձ, արի դեսնք, արի շատան, արի, ուր է, ուր է իմ պապուսը, ուր է իմ պապուսը, արի, արի սիրինիս, ներինիս, ինչ մանայի հանում կեզ եմ մեղան չեմ, Ահ, պապուսը, մեր իր քո սիրելի հասի, ախր ինչպեսի մարդը, բարի, ազնի, ծավ հոգուտը։ Ախր վելա, չկայլ ոտ մեր պարձելին, մեր չերին ավելա։ Վերջացրեք, վերջացրեք, հիմա կարևորը, թաղման, կազմակերպչական միջոցառումներն են, այն պետք է անցկացնել ամենաբարձր մակարդակով։ Այո, այո, Ռոբերտ, պապայի համար ոչինչ չխնայել, թող երեք նվագախումբ լինի, լարային, փողային, էստրադային, և հետո չմորանաք պապուսի այս իրած դուդուկիստների տրիոն։ Ինչ որ անհրաժեշտ է, այն էլ կլինի էստրադային։ Դու ավել լավ է գնայն լուսանկարների ալբոմը բեր, հայրիկի նկարներից մեկը պետք է ընտրենք թերթի համար, թերթի խմբագրությունից մարդիկ կգան, պետք է գրի առնեն հայրիկի կենսագրության կարևոր տարեթվերը, թող բոլորը, բոլորն իմանան, թե ինչպիսի ծառայություններ ունի մեր հայրը հայրենիքի հանդեպ։ Ահա, խնդրեմ, հայրիկ չէ, մահախոսականի լուսանկարն էլ պետք է քաղաքական իմաստ ունենա, ամեն տեսակի դեմքերը չէ, որ կարելի է թերթում տպագրել։ Պապա ջան, радость моя, папуся ջան, не может быть, не верю, ой, какое горе, папа ջան, ой, какое горе, папа ջան, лечу над меня, где ты, папа ջան? Лечил над меня хлопцы. Ой, какое горе! Քան ուզում եք լաց եղել, բայց, բայց ժողովրդի մոտ գոնը ձեզ զսպեք, թաղումն էլ վերջապես պիտի ուտուրական լինի։ Դե հիմա եկեք մի խորհրդակցե, կոնսիլիում անենք, տեսնենք վաղն ինչ ենք անում, մյուս օրն ինչ ենք անում, այդքան աշխատանք, այդքան ծախս, այդքան գործ, եկեք, դուք էլ կարող եք մասնակցել, կարող։
Ուրեմն այսպես ենք վճռում. Վաղը կանենք հոգեհանգիստը, իսկ մյուս օրը թաղումը. Առավոտյան ես հայրիկին կտեղափոխեմ ինձ մոտ. Ռոբերտ, թույլ տուր հայրիկին տեղափոխել ինձ մոտ. Ալիքը ճիշտ է ասում. Նա փոքր որդին է և իր հորից շատ էր կապված. Թույլ տվեք հայրիկին տեղափոխել մեզ մոտ. Հասկացիր, Անժելա, խնդիրը մեծ ու փոքրը չէ. Իմ հեղինակությունը պահանջում է, որ ես հայրիկին տանեմ ինձ մոտ. Այլապես տեղի եմ տալու ինձ համար բոլորովին տհաճ ասեկոսեների. Միայն եմ միայն ինձ մոտ. Ղեկավարներ կլինեն, մինիստրներ կգան. Նրանք և մեզ մոտ կարող են գալ. Այո, ձեզ մոտ կարող են և չգալ. Իսկ ինձ խիստ անհրաժեշտ է, որ նրանք լինեն. Որտեղ ես անհետաձգելի գործեր ունեմ, որ պետք է անհապաղ լուծեմ. Ալիքն էլ իր գործերն ունի, դիսերտացիան, ամբողջ երաժշտական աշխարհն է լինելու, նրա բոլոր օպոնենտներ, օպերայի թատրոնի սոլիստներ, բաս, բարիտոն. Ավելի լավ, Անժելա, ավելի լավ, մեզ մոտ հեշտ կլուծել և ալիքի հարցը, Ռոբերտ Սելվումանց կակնարկի, Անժելա, և այդքան բազմություն դու որտեղ ես տեղավորելու, քո սենյակները փոքր, նեղ. Դե հասկացեք, ես պապուսյայի առաջ մեղավոր եմ, խնդրում եմ, թույլ տվեք մեղքս քավեմ։ Կարող ես հանգստանալ, մեռածները հիշաչար չեն։ Պապուսյան, պետք է մեզ մոտ լինի։ Մի մոռացիր, սիրելի Անժելա, որ հայրիկի թաղման ողջ ծախսը ես վերցնում եմ ինձ վրա։ Ինչու քո, քո հիմնարկի վրա։ Իսկ ինչ տարբերություն ես թե հիմնարկը, հիմնարկը դա ես եմ, ես։ Իզուր եք միջում, պարոն հայրիկ արդեն որոշել է, թե որտեղ պետք լինի հոգեհանգիստը։ Որտեղ, որտեղ։ Այստեղ իր տանը, որտեղ։ Ինչպես ալիքի, չի ուսկի լավ։ Պապաճա, մորացա ասել, ահաքին հերակրեր են եկել։ Արդեն։ Նա, խնդրեմ, խնդրեմ։ Ռոբերտ Տարոնիչ, Ռոբերտ Տարոնիչ, ուղղակի հավատալուս չի գալիս։ Երբ, ինչպես, ներեցեք մի պահ ինձ թված, որ սա նոր խաղ է։ Ինչ խաղ։ Ախր ձեր հայրը, ձեր հայրը, նա չեր կարող մեռնել։ Մեռա, մեռա, օրն իր է։ Զարմանալի եմ։ Լրեցեք, պրոֆեսոր, բայց չէ, որ ինքներդ ասացիք, որ երեք օր հազիվ թե քաշի։ Այո, այո, ներեցեք, ընդունեցեք իմ խորին ցավակցությունը, բայց եվ այդպես էլ դուք ծերուգին չտեղափոխեցիք ձեզ մոտ։ Չասցրինք։ Ինձ շատ անհրաժեշտ է իմանալ վանվան պատճառը։ Խնդրում եմ, մի բաժակ նրա օղորմա թասը խմեք։ Ա, մնա հետո, հետո, ինչ օղորմա թասի ժամանակ է, մնա հետո։ Դա ձեր հոր ցանկությունն է, նա այդպես էլ ասաց, Սոֆո, մինչև թաղումը սեղան կբանաս, մտնողը թողի օղորմա թասը խմի։ Եկեք կոնե վերջին ցանկությունը կատարենք։ Համեցեք, պրոֆեսոր, համեցեք։ Պապաջան, ինչու դու մեզ մենակ թողեցիր, ոյ, նիմագում։ Ախ, պապուսյա ջան։ Թե ինչ, մեզ մնում է ասել օղորմի իրեն։ Օղորմի իրեն։ Օղորմի։ Ոչ ձեր առածներ լավ և ոչ էլ ձեր հոր։ Այսպիսի վերջավորության ես չէի սպասում։ Շատ ցավալի է, որ չկարողացաք պահպանել ձեր հորը, նրան սպանել ձեր անդարբերությունը։ Նա ինչեր եք խոսում են։ Այո, այո, ձեր հայրը միանգամ առողջ մարդ էր, ձեր որդիական մեռած խիղճը նրան հասցրեց ողբերգական այն վիճակին, որ նա կերադասեց մահը։ Ես համոզված եմ, որ նա թույն է ընդունել։ Չեն եք խոսում, պրոֆեսոր։ Ճշմարտությունը, ներեցեք։ Լսեք, լսեք, դուք ձեզ հաշիվ տալիս եք, թե ինչ երեք խոսում։
Դրանով զրպարտում եք ոչ միայն մեզ, այլ մեր հորը, համբեր են մինչև հերթումը։ Ինչպես, ուրեմն մեր պապային մենք ենք մերցրել։ Մյուսը իր պապուսը, ախ պապուսը, որտեղ ես։ Ես այստեղ եմ։ Մի վախեցեք, ինքը չէ, նա ոգին է, ոգին։ Դու բարով եկը, տարոն հայրիկ ջան։ Հայրիկ, սիրելիս այդ դու ես։ Հայրիկ, ինչ է նշանակում այս ամենը։ Ես ոչ ինչ եմ ասկանում։ Հինգոր սպասեցի, չերևացիք, կարոտով գնացի։ Հիմի եկել եմ վերջին անգամ նայեմ ձեզ, եմ մնաս բարով անեմ։ Հայրիկ ջան, հեմր, դու կենթանի ես։ Միայն ոչ ձեզ համար։ Հիմա մեր պապուսյան, մեր ռացե, թե կենթանի։ Ահա հրաշկը տեղի ունեցավ։ Տեղը տարոն, ես կարծում էի դու թույնը ընդունեք։ Թույնը թույլերի համար է, պրոֆեսոր։ Ես մերա վշտից, մերա, որ մեր կալին եմ իմ վերջավորությանը։ Վերջդ վատ չէ, այնպեսի թաղում ենք ես համար կասմը գերբել։ Թաղել գիտեն, կանի ողջ էի, ոչ ողջ չկամեցավ իտան դրները բացել, թե գուզ մեկ օր, մեկ ժամ, մերա թե չէ բոլոր փակ դրները բացվեցին, կրի վեջ վիրավորանք, թե ում տանից դուրս պետք է հանեն դիակս, թե աշխար եք գալիս, արև դարձեք, ջերմացրեք մարդկանց, մարդ ծնվեք, մարդ էլ մերեք, բայց այ, նայմ եմ ես հասարակ, հալալ կատնակ էր երիտասարդին ու կնոջը, հպարտանում եմ, որ նման երիտասարդներ շատ կան, Երնեք նրան, ով մարդ կգա ու մարդ կերթա աշխարից։ Պրոֆեսոր ջան, վերցրու բաժակը։ Օղորմի ինձ։ Անուշիղա պապա ջան, Անուշիղա պապուսը ջան։ Գնացինք պրոֆեսոր, գնացինք։ Ուր հայրիկ։ Այնտեղ, որտեղ ծնողներին մենակ չեն թողնում։ Գնացեք, արևը ձեզ է, գնացինք պրոֆեսոր։ Տարոհին, բայ ես կեզ կթողնեմ, ես ու մերա չեմ Oh, my baby, if you need it.